Ողջույն, այսօր մենք իրականացնենք մեր թեմատիկ ճանաչողական օնլայն հերթական դասախոսությունը, որը նվիրված կլինի Ֆրիդա Կալոյին։ Հիշեցնում եմ, այս դասախոսությունները փոխարինում են Մարտիրոս Սարյանի տուն-թանգարանում իրականացվող ամեն շաբաթյա դասախոսությունները։ Ինչպես հիշում եք, մենք հանդիպում ենք Մարտիրոս Սարյանի տուն-թանգարանում ամեն կիրակի ժամը 4-ին, որևէ խոսելու, որևէ արվեստագետի մասին, որևէ թեմայի շուրջ զրուցելու։ Ահա, այժմ ելնելով ստեղծված իրավիճակից, ելնելով անհրաժեշտությունից, տեղափոխվել ենք ժամանակավորապես օնլայն հարթակ։ Սա նրանց համար եմ ասում, ովքեր առաջին անգամ են մեր դասախոսությունը դիտում կամ այս ֆորմատին առաջին անգամ են ծանոթանում։ Մինչև հնարավորություն կլինի, առաջաստված ես հուսով եմ շատ շուտով կհանդիպենք նորից թանգարանում և արդեն իրար տեսնելով, իրար աչքերի մեջ նայելով, իրար վայելելով կիրականացնենք մեր դասախոսությունները։ Մի քանի բառով ավանդական կերպով նախ ասեմ այն, ինչ հիմնականում ասում եմ դասախոսությունների սկզբում, և մի քանի բառով ներկայացնեմ մեր ծրագիրը։ Մենք իրականացնում ենք, անունս Անուշ Հակոբյանն է, ես արվեստաբան եմ, մենք իրականացնում ենք, Artist Cover-ին իրականացնում է հանրամատչելի մշակութային կրթություն։ Դեռ տվյալ գործընթացը սկսվել է, մեր գործողությունները սկսվել են դեռևս 2011 թվականից Հայաստանի ազգային պատկերասրահից, որից հետո տարբեր թանգարաններում, տարբեր մշակութային վայրերում, կենտրոններում մենք իրականացնում ենք հանրամատչելի դասախոսություններ, սա հատուկ եմ շեշտում, սա կարևոր է, ամեն անգամ ասում եմ, ամեն դասախոսությունը սկսելիս, բայց հիմա նորից եմ կրկնում, որովհետև ինչպես միշտ մեր դասախոսությունների ընթացքում ես միշտ տեսնում եմ նոր դեմքեր, վստահ եմ այս ֆորմատի պարագայում նույնպես միշտ կան լսարանու մարդիկ, որոնք առաջին անգամ են մեր կուրսերին կամ մեր դասախոսություններին, ուստի իրենց համար եմ հիմնականում սա կրկնում։ Ուրեմն մեր դասախոսությունները հանրամատչելի են, այսինքն ուղղորդված են գլխավորապես, ոչ բացառապես, բայց գլխավորապես մեր հանրության այն հատվածի համար, այն անձանց համար, ովքեր սիրում են արվեստի, արվեստ սիրում են մշակույթ, սակայն չունեն որոշակի գիտելիքներ և ուզում են իրենց գիտելիքները լրացնել, այսինքն ոչ մասնագետների համար կամ բավարար բազա չունեցող գիտելիքների, ինֆորմացիային առումով բավարար բազա չունեցող մարդկանց համար, որից ելնելով նաև մեր մատուցման մեթոդաբանությունը բացարձակ պարզեցված է, մատչելի է, հնարավորինս ազատված է տերմիններից և ընդհանուր առմամբ թեման մատուցում ենք համապատասխան կերպ։ Սա նշում եմ նաև նրա համար, որ հնարավոր է, որ լսարանում միշտ սովորաբար լինում է այդպես, լսարանում լինում են մարդիկ, որոնք ավելի մասնագետներ են կամ ավելի խոր գիտելիքներ ունեն, և եթե այդ մարդկանցից որևէ մեկը կգտնի, որ ինքը իր համար ավելի խորը գիտելիքների ակնկալիք ուներ, կարող է իր հարցերը ուղղել այս պարագայում մեկնաբանությունների տեսքով, իսկ դասախոսությունների դեպքում հարցերի տեսքով ես սիրով դրանք պատասխանեմ, որովհետև շատ մասնագիտական հարցերի մեջ նկարագրությունների, տերմինների և այլնի մեջ ես չեմ փորձում դրանց վրա կանգ առնել, քանի որ այն մարդիկ, այն լսարանը, լսարանում ներառված այն մարդիկ, որոնք պատրաստ չեն դրան, կարող են ձանձրանալ, կարող է իրենց համար նյութը ծանրնել, իսկ մեր գլխավոր նպատակը առաջին հերթին մարդկանց տրամադրելն է, ուղղորդելը դեպի արվեստ և ներշնչել, ոչ թե ներշնչել, այլ ցույց տալը, որ իրականում չինարեն այբուբեն չի արվեստը հասկանալը, և դրա համար միայն հարկավոր է իհարկե նախ և առաջ սեր ունենալ և հնարավորին չափ տրվել այդ ալիքին, որը կտանի դեպի ամենագեղեցիկ զգացումները և կբերի իհարկե մարդու ինքնակրթության, զարգացվածության և այլ և այլ, այսպիսի լիրիկական զեղում որպես։ Մի քանի բառով ուզում եմ խոսել մեր ներկայիս ծրագրերի մասին, այս դասախոսությունները, որոնք ինչպես կրկնե ասացի, փոխարինում են Մարտիրոս Սարյանի տուն-թանգարանում իրականացվող դասախոսություններին, թեմատիկ ճանաչողական են, բայց մենք ունենք նաև 5 դասընթաց կուրսեր, որոնք ավելի մի փոքր ավելի մանրամասն էլի հանրային են, բայց մի փոքր ներկայացվում է նյութը ավելի, մի փոքր չէ, անհամեմատ ավելի ներկայացվում է նյութը մանրամասը, ավելի մասնագիտականին հարող տարերով, ավելի խորը գիտելիքի, ավելի ինֆորմացիայի նախշատությամբ և մի քիչ ավելի խորացված, դրանք 5-ն են, ինչպես արդեն ասացի, հայ արվեստի պատմություն, որը ներառում է
հնագույն հայ արվեստից մինչև մեր օրերի ճարտարապետությունը եւ կերպարվեստը, այսինքն գեղանկար, քանդակ, գրաֆիկա, դեկորատիվ կիրառական արվեստ, ներառյալ սփյուռքահայ եւ գաղթաջախների արվեստը, համաշխարհային արվեստի պատմություն, հնագույն ժամանակներից նախնադարից մինչև մեր օրերի ճարտարապետություն եւ կերպարվեստ, հին արևելքի մշակույթի պատմություն, հին Հնդկաստանի, հին Չինաստանի, հին Եգիպտոսի, միջագետքի, Աֆրիկայի եւ նաեւ պլյուս արևելք չի, բայց ես ավելացրել եմ ծրագրերում, մինչ Կոլումբիական Ամերիկայի, այսինքն ինկերի մայաների, ազտեկների արվեստ, ճարտարապետություն եւ կերպարվեստ նկատի ունեմ։ Դիցաբանություն եւ կրոններ, մեր ինչպես արդեն առիթ ունեցել են բազմաթիվ անգամներ նշելու, մեր ամենագրավիչ դասընթացներից մեկը ներառում է հնագույն հավատալիքներից մինչեւ մոնոթեիստական կրոններ, ընկած բոլոր կրոնները, դիցարանները եւ այլ եւ այլը, սակայն հատուկ շեշտում եմ, ինչպես միշտ եմ անում, մենք դիտարկում ենք կրոնի պատմությունը եւ կրոնի պատմությունը այս պարագայում որպես մշակույթ և մատուցում ենք որպես մշակույթ, դա շատ կարևոր է, որովհետև կրոնի պատմությունը տարբեր ոլորտի մասնագետներ չէ, տարբեր կերպ են ուսումնասիրում իրենց ամյուրականչյուրին հետաքրքիր իր տեսանկյունից, սոցիոլոգներն իրենց, պատմաբաններն իրենց եւ այլն, մենք դիտարկում ենք եւ մատուցում ենք որպես մշակույթ։ Եվ վերջին կուրսը դա ժամանակակից արվեստի պատմությունն է, ըստ Էության Սարյանի տուն-թանգարանում այս շարքը, որ իրականացնում ենք, դրանք հիմնականում վերաբերում են հենց ժամանակակից արվեստի պատմությանը, մենք հիմնականում անդրադառնում ենք հենց 1870-ականներից հետո ընկած արվեստագետներին, բոլորը չէ, բայց հիմնականում անդրադառնում ենք իրենց, ինչ է իրենց ներկայացնում ժամանակակից արվեստի պատմությունը, դա 1800, ինչպես արդեն նշեցի, 70-ական թվականներից, մասնավորապես 74 թվականին իմպրեսիոնիստական առաջին ցուցահանդեսը եղավ, ահա իմպրեսիոնիստներից սկսած մինչև մեր օրերի 200-ից ավելի, ավելի քան 200 ուղություններ, իզմեր, խմբավորումներ, դպրոց, ոչեր, որոնք եւ շղթայի նման միմյանց կապվելով եւ միմյանցից սնվելով եւ երբեմն միմյանց հակնդեմ լինելով կազմել են ժամանակակից արվեստի պատմությունը, կազմել են ժամանակի շունչը, ստեղծել են ժամանակի ոճը, իրենք հավատարիմ լինելով ժամանակի հրամայականներին 20-րդ եւ 21-րդ դարի, եւ միևնույն ժամանակ այդ ժամանակին, ժամանակ բառը շատ եմ օգտագործեցի, ժամանակին հաղորդ թելով գույն, ոչ, բույր, վիբրացիա, որը կարող է իհարկե միայն արվեստն անել։ Ահա այս ելնելով փորձից, հայ արվեստի եւ համաշխարհային արվեստի կուրսերին գրանցվում են այն մարդիկ, որոնք ցանկանում են արվեստի պատմության իրենց առաջնային գիտելիքները լրացնել։ Երբ ինձ հարցնում են, ինչ անել նման պարագայում, ես խորհուրդ եմ տալիս իրենց գրանցվել ահա այս կուրսերին։ Դիցաբանություն և կրոններ կուրսը, ինչպես նաև հին արևելքի մշակույթի պատմություն կուրսը, իհարկե բացի հետաքրքրություններից եւ այլ, ամենահետաքրքիր հեքիաթի նմանվող կուրսերն են, էպոսներ ենք պատմում, էպոսներն են պատմում, առաջագործական առասպելները եւ ոչ միայն առաջագործական, իհարկե դիցարանները եւ այլ եւ այլ, խոսքով շատ հետաքրքիր է։ Հին արևելքը մշակույթն է, ի տարբերություն դիցաբանություն և կրոնների, հին արևելքի պարագայում, նշեցի, հին Հնդկաստան, հին Չինաստան և այլն, մենք անդրադառնում ենք ժամանակի գաղափարախոսության և փիլիսոփայությանը, բայց շեշտը դրվում է իհարկե արվեստի վրա, պատմում ենք մշակույթի մասին, այսինքն փիլիսոփ, օրինակ կրոնափիլիսոփայության, գաղափարախոսության, պատմության և այլնի, սակայն որպես ֆոն, այդ ֆոնի վրա ցույց տալու համար և իմաստ հասկանալի դարձնելու համար արդեն արվեստը։ Եվ իհարկե ժամանակակից արվեստի պատմության կուրսին գրանցվում են այն մարդիկ, որոնք ասում են, այս չեմ հասկանում, ժամանակակից արվեստը չեմ հասկանում, օրինակ, չգիտեմ, Մալևիչի Սևքարակուսին ամենանշանավոր օրինակներից մեկն եմ բերում, չեմ հասկանում արդի արվեստը, մեր օրերում ստեղծվող արվեստը, ինչի համար են անում նկարիչները այս բան, այն բանը եւ այլն, ահա այդ բոլոր հարցերի պատասխանները ստանալու համար, ինչպես նաեւ արվեստը չարվեստից տարբերելու համար դա էլ կա, մարդիկ գրանցվում են ժամանակակից արվեստի կուրսին։ Այդ 5 դասընթացները օնլայն են, դրանք անկախ կորոնավիրուսից եւ դապես որևէ վիրուսից, դրանք ֆորմատը օնլայն է, իրականացվում են արդեն 1 տարի, եւ հետեւյալ մեխանիզմը հետեւյալն է։ Մենք տեսանկարահանում ենք ահա այս պավիլիոնում դասախոսությունը, տրամադրում ենք այն մասնակցի մեյլին, եւ մասնակիցը հնարավորություն ունի իր նախընտրած ժամանակ, իր նախընտրած վայրում, ինչու՞ չէ նաեւ
նախ ընտրած մարդկանց հետ, որը արկա դասախոսության պարագայում մի քիչ բարդ է, եւ ավելի որ ավելի նաեւ գրավիչ է, քանի անգամ որ ցանկանում է դասախոսությունը հնարավորությունի դիտելու, որովհետեւ արկա դասախոսությունը երբ գալիս է մարդը լսելու, շատ հրաշալի իհարկե էներգետիկային արկա դասախոսություն ոչինչ չի փոխարինում, բայց լսարանից հեռանալուց հետո մյուս օրը երևի 30-ից լավագույն դեպքում 50% ինֆորմացիան է հիշում, ինչքան էլ նշումներան, ինչքան էլ բան։ Այս պարագայում իհարկե օնլայն տեսանյութով աշխատելը շատ ավելի հարմար է, օնլայն ճանապարհով ստացված տեսանյութով աշխատելը, որովհետև մարդը հնարավորությունի հետո առաջ ստոպ եւ այլն հոգնեց, ասենք 15 րոպե լսելուց հետո, հետո ավելի ուշ շարունակել նյութը նայել եւ այլն, մի շարք առավելություններ մի խոսքով ունի։ Դասախոսությանը գրանցվելու համար անհրաժեշտ է նախ ցանկություն, զանգահարել կամ մեր էջում նշված հեռախոսահամարով կամ գրել մեսենջերով Artdiscovery Edge-ին, Facebook-յան, տրամադրել, որից հետո պայմաններին ծանոթանալուց հետո, եթե դրանք հարմար են, տրամադրել էլեկտրոնային հասցե հեռախոսահամար կոնտակտային որևէ եւ մասնակցի անազգանուն։ Եւ հիմա անցյալ Կլիմտին նվիրված դասախոսության ժամանակ էլ ասցի, հիմա շատ լավ պահ է, որովհետեւ ապրիլից մենք ապրիլի համար բոլոր 5 կուրսերի նոր խմբերը հավաքվում են եւ մենք ապրիլից սկսելու ենք մեր հերթական փուլը ամենասկզբից սկսելու ենք բոլոր դասընթացների ուսումնասիրությունը, այնպես որ հետաքրքրվողները կարող են միանալ, մենք սիրով կսպասենք։ Այսքանը թերևս, եթե ես ոչինչ չմոռացա, այս երկար նախաբանը կամ ինձ համար կարճ, բայց երևի շատերի համար երկար նախաբանը մեր ծրագրերի եւ նյութերի մասին, հա, մի բան էլ ավելացնեմ, այս դասախոսությունները Մարտիրոս Սարյանի տուն թանգարանում, եթե բոլորը հիշում եք, մուտքը թանգարանի տոմսերով է։ Այս ֆորմատում եւ այս օրերին մենք որոշեցինք դրանք իրականացնել, բնականաբար անվճար, սակայն դասախոսությանը կից կծված են հաշվեհամարներ, 2 Իդրամ հաշվեհամար եւ բանկային հաշվի համար, որոնց ձեր կամավոր բարի տակ ընդգծում ենք, կամավոր ներդրումներ անելով դուք կարող եք ցանկության ձեր ցանկության դեպքում աջակցել ծրագրի զարգացմանը, որովհետև մենք հեռահար լավ ծրագրեր ունենք, իրականացնում ենք եւ ապագայի համար այդպես նոր ֆորմատներ եւ նոր ծրագրեր ենք մտածում, այնպես որ այդ ծրագրերին աջակցելու համար ի բարօրություն մեր հանրային մշակութային կրթության, նրանք ովքեր ցանկանում են, կարող են իրենց ներդրումները այդ հաշվի համարներին անել։ Այսքանը մեր ծրագրերի մասին եւ այդպես նախաբան մեր մասին եւ կազմակերպչական այսպես ասած հարցերի, իսկ այժմ սիրիլներս սկսենք մեր դասախոսությունը։ Այսօր մենք խոսելու ենք Ֆրիդա Կալոյի մասին, մի նկարչուհու, նկարչի, նկարչուհի բառը այնքան շատ չեմ սիրում, որովհետև բանաստեղծուհի, նկարչուհի եւ այլն, ոչ թե ֆեմինիստական տրամադրություններից ելնելով, այլ արվեստագետը ինձ համար եւ երևի շատերի համար սերտ ունի, արվեստագետն արվեստագետ է եւ ուհի այդ վերջածանցը մի քիչ ինձ միշտ խորթ է թվացել, սակայն ելնելով իհարկե բառը կա հայոց լեզվում, դա օգտագործում ենք։ Եվ եթե նկարիչ բառը օգտագործվի, կարող է թվալ, թե խոսքը տղամարդու մասին է, հա, խոսել ենք մի նկարչուհու մասին, Ֆրիդա Կալոյի, երևի արվեստի պատմության մեջ, հատկապես 20-րդ դարի արվեստի պատմության մեջ ամենաէպոտաժային կին նկարիչներից է, որը ամենաճանաչված միանշանակ, թերևս եթե ինձ հիմա հիշողությունս չի դավաճանում, եւ եթե ուրիշ ինչ-որ մեկին հենց հիմա չեմ հիշում, կանանց մասին է խոսքս, որը շատ ճանաչելի դարձավ մարդկանց եւ իր հետաքրքիր էքսցենտրիկ կերպարի, եւ իր անշուշտ նկարչության, եւ իր ցավալի կենսագրության շնորհիվ, եւ նրա շնորհիվ, որ իր կենսագրության վերաբերյալ հավաստի տեղեկություններ կան պահպանված, իր առաջին հերթին իր օրագրի շնորհիվ, ինչպես նաեւ այն պատճառով, որ մարդը Կալոն ապրում էր 20-րդ դարում, եւ իրեն հիշողները եւ իր մասին հավաստի վկայություններ տվողները շատ-շատ էին, եւ ուստի ինֆորմացիայի առատությունը պլյուս մեքսիկական մշակույթի, Սկալոն արմատներով իր խորապես կապված է մեքսիկական ժողովրդական մշակույթին եւ նույնիսկ միջկոլումբիական Ամերիկայի մշակույթին, որին եւ շատ անդրադարձեր է արել իր նկարչության ժամանակ, դրանց այդ հարցին նույնպես կանդրադառնանք եւ ստեղծագործություններ կնայենք նաեւ այդ թեմայով, ահա իսկ մեքսիկական մշակույթը ինքնին արդեն այնքան գունեղ է, այնքան խորն է, այնքան բազմաշերտ է միստիկայի հատկապես տարերով, այնքան ողողված է, որ պարզապես այսքան համադրությունները գեղեցիկին
իսկ կալոն ինքնատիպ իսկապես գեղեցկության ոշտվածքին է եղել, գեղեցիկին տրագեդիա հարուստ մշակույթի կրող արվեստագետ, նկարչուհի եւ այլն, այդ բոլորը իրար հետ համադրվելով իհարկե չէր կարող կալոյին աննկատ թողել աշխարից։ Ես շատ մասնագետներ գտնում եմ, որ այնպես ինչպես օրինակ Դալին, ինչպես Վորխլը, ինչպես էլի մի քանի արվեստագետներ, կալոն նույնպես ոչ միայն ստեղծել է իր ստեղծարարվեստը, այլև կերտել է ինքն իրեն որպես իր արվեստի մի լրացում կամ իր արվեստի հետ ավելի ճիշտ, ավելի ստույգ ասեմ, իր արվեստի հետ մեկ ամբողջություն։ Այս պատճառով իր կալոյի պարագայում իր կերպարը, անձը, իր այնքան է սերտորեն հյուսված իր նկարչությանը, որ տարանջատելը ոչ միայն շատ բարդ է, այլև թերևս անհնար է։ Մի քանի պատճառներով, նախ առաջինը վերնշածս պատճառով, կալոն երբ արդեն սկսեց իրեն, ես կենսագրության իհարկե մի քիչ հետո կանդրադառնամ, բայց կալոն երբ սկսեց իրեն գիտակցել արդեն ավելի ճիշտ լուրջ ընդունել որպես նկարչուհի, որտեղ ինքը շատ երկար ժամանակ իրեն որպես նկարիչ լուրջ չէր ընդունում եւ ասում եւ արտահայտվել է եւ նկարչության իրականությունը այդպեսին էր, չէր ինքը գտնում էր, որ սիրողական այդպես զբաղվող է եւ հատկապես քանի որ ինքը կինն էր արդեն հրճակավոր ժամանակ, այդ ժամանակ արդեն աշխարհահռչակ մուրալիստ, այսինքն մոնումենտալ նկարչության վարպետ Դիեգո Ռիվերայի, եւ երբ իրենք ծանոթացան վամուսնացան, Ռիվերան արդեն համաշխարհային հրճակ ուներ, արդեն նշանավոր Փարիզյան շկոլայի, ֆրանսիական Փարիզյան դպրոցի նշանավոր ներկայացուցիչներից էր արդեն եղել, այդ ճանապարհն արդեն անցել էր, արդեն Փարիզի աշնանային սալոններում եւ ընդհանրապես ցուցահանդեսներում բազմաթիվ անգամներ ցուցադրված էր, մի խոսքով այդպես խոշոր ֆիգուրա էր համաշխարհային արվեստի դաշտում, եթե ոչ համաշխարհային, ապա գոնե եվրոպական եւ ամերիկյան, ավելի ուշ նաեւ սովետական միությունում լայնորեն ճանաչվեց, ելնելով նրանց, որ կոմունիստ էր իր կոմունիստական հայացքների եւ սովետական իշխանությունների հետ ունեցած բարեկամության, ահա այսպիսի հզոր մարդու կողքին հայտնվելով, կալոն, որը համարյա ինքնուս նկարչուհի էր, երկար ժամանակ իրեն համարել է, նկարիչ չի համարել, գտել է, որ ինքը պարզապես զբաղվում է, այսպես ասած, ձեռքի հետ, իր ուժեղ ամուսնու կողքին, եւ հետո է ժամանակ հետո ինքը աստիճանաբար սկսել գիտակցել իր դերը, իր նշանակությունը արվեստում, իր ինքնուրույն խոսքը սկսել է ասել, իհարկե շատ դեպքերում ինչ որտեղ նաև ընկճվելով, եթե այդպես կարելի ասել, ամուսնու ներկայությունից, միևնույն ժամանակ քաջալերվելով, Ռիվերան իրեն շատ է կերտել ու կառուցել եւ այլն, դրան մենք դեռ կանդրադառնանք, այդ թեմայով ստեղծագործություն էլ ունի արած, ոչ թե Ռիվերային անդրադարձող, դրանք բազմաթիվ են, այլ իր այդպես կոչված միայն նկարչի կին լինելու ընդգծումը ցույց տվող ստեղծագործություն ունի արած, դրան դեռ կանդրադառնանք, ես խոսում էին մասին, որ իր կերպարի ու նկարչության միաձուլ լինելու մասին էի խոսում, ահա նախ եւ առաջ, երբ ինքը սկսեց իրեն գիտակցել որպես նկարչուհի, եւ Ռիվերայի խորհրդով իհարկե եւ ուղղությամբ եւ սեփական որոշմամբ, կալոն իր իմիջը նաեւ որպես իմիջը սկսեց մշակել, սկսեց դարձնել այնպիսին, ինչպիսին այն մշակույթն է, որի դուստրն էր ինքը, եւ որի հետեւանքը նաեւ եւ որի արտացոլումը նաեւ իր ստեղծագործություններն էին, այսինքն եթե այսպես պատկերային փորձենք նայենք, նայել արմատներով ձգվելով դեպի իր ժողովրդական մշակույթը, պատկերացրեք վեր է հառնում ծառի նման կալոն իր ամբողջ ընկերպարով, որը ստեղծում է ստեղծագործություն, ահա այս կապը այդ երեք կետերի միջև այնքան ամուր է, որ այդ կապից դուրս հնարավոր չէ դիտարկել այս երեք կետերից որևէ մեկը, մշակույթը ժողովրդական կարելի է, բայց ստեղծագործությունը հնարավոր չէ այս ամենից դուրս դիտարկել, հիշեցնեմ, կալոն մի քիչ առաջ է մտնում, իրական մի դասախոսությունից առաջ գլխումս բոլորովին ուրիշ պլան էի գծել դասախոսության, բայց այսպես երևի ավելի լավ է, կալոն խառը արյուններ, տարբեր արյուններ ուներ հոսող իր երակներում, հայրը հունգարական եւ հրեական արմատներով մարդ էր, որը եկել էր Ավստրիայից, որոշ աղբյուրներում նշվում է Գերմանիան նաեւ, այսինքն Հունգարիա, Ավստրիա եւ հրեական արմատներ, մայրը մեքսիկոյի էր, հնդկացիական արմատներով, տեղական հնդկացիական ինչ կոլումբիական արմատներով, եւ այդ արյունների միախառնում իհարկե դուք արդեն բոլորդ գիտեք ինչ հրաշալի եւ հարուստ սերունդ է տվել իդեմս Ֆրիդա Կալոյի, դրանք անդրադառնանք, բայց կալոն ամբողջ կյանքում իհարկե սերտորեն կապված է եղել
հենց մեքսիկական մշակույթին, մեքսիկական մշակույթը պարզապես ալեկոծվում է իր բոլոր ստեղծագործություններում։ Ես քիչ հետո ես պլանավորել եմ անել հետևյալը, եւ լավ, ասեմ երկրորդ կետը սերտաճած լինելու վերաբերյալ ստեղծագործության վիճակը, հետո կգամ նաեւ ելնելով նրանց կասեմ ինչ որ ուզում եի ասել։ Եվ երկրորդ, ես բազմաթիվ անգամներ թերևս ամեն դասախոսության ժամանակ կրկնում եմ, թե ինչքան կարևոր է, որ կարևոր է արդյոք, ավելի ճիշտ ասեմ, կարևոր է արդյոք նկարչի, անդրադառնում այդ հարցին, նկարչի կյանքի կյանքի կեսագրության ներկայացնելը դասախոսության ժամանակ։ Եվ այդ հարցը բարձրաձայնելով նշում եմ հետևյալը, որ այս պարագայում պետք է շատ ճկուն լինել, որովհետև կան արվեստագետներ, որոնց կյանքը առանձնապես չի արտացոլվում ստեղծագործության մեջ, այնպիսի տպավորություն է, որ կարծես ապրել են առանձին իրենց անձնական կյանքով ապրել են եւ ստեղծել են այլ ստեղծագործություն։ Դա գալիս է նկարչի առաջ դրված խնդիրներից, դա գալիս է նկարչի խարակտերից, ժամանակից եւ այլն, շատ տարբեր է պատճառները։ Եվ երկրորդ, արվեստագետներ, որոնք պարզապես երկել են իրենց կյանքը, իրենց կտավներում կամ քանդակներում կամ կիրառական արվեստի ստեղծագործություններում կամ ճարտարապետությունում, արվեստագետներ, որոնք իրենց կյանքի ապրումները, իրենց կերպարը, իրենց էմոցիաները, իրենց այդ պատահածը ամբողջովին այս կամ ուղիղ կամ փոխաբերական կամ ինչ-որ չափով այդպես գեստա վարագուրված կամ ոչ վարագուրված ամբողջովին պատմել են այն իրենց ստեղծագործություններում, ինչ ապրել են։ Այս պարագայում իհարկե անհնար է կեսագրությանը չանդրադառնալ, որովհետև առանց կեսագրությանն անդրադառնալու հնարավոր չի ստեղծագործությունը հասկանալ։ Կալուն այն եզակի դեպքերից մեկն է, որ պարզապես յուրաքանչյուր համարյա ստեղծագործություն ունի իր հետ կապված պատմություն, ունի իր բացատրությունը, կապված է որևէ դիպվածի, որևէ կյանքի իր պերիոդի, որևէ իր տրամադրության հետ, որևէ երևույթի հետ, որ իր հետ պատահել է, եւ հետ նաեւ իմեծ բարեբախտություն բոլորիս, կալոն այս բոլոր ստեղծագործությունների պատմությունները նախ շատ մանրամասն նկարագրել է իր օրագրերում, ինքը ամբողջ կյանքում օրագրեր է պահել, որոնք անգին անգնահատելի նյութ են հետագա ուսումնասիրողների համար։ Ինչպես նաև Կալոն, քանի որ ապրել է 20-րդ դարում եւ նույնիսկ մինչեւ հիմա ողջ են, կան մարդիկ ողջ, որոնք տեսել են ու շփվել են իր հետ եւ կարող են հավաստի տեղեկություններ հաղորդել այս կամ այս ստեղծագործության ճակատագրի վերաբերյալ կամ ականատեսը եղել, այո, ինչպես է տեղի ունեցել այս կամ այն երևույթը եւ այլն, այդ առումով մենք ունենք նաեւ հավաստի տեղեկությունների ստեղծագործությունների մասին։ Ուստի հիմա կամ նրան ինչ ուզում էի ասել, Կալոյի մասին խոսելիս նախ ես մտադրվում եմ մի քանի բառով կպատմեմ իհարկե պատմությունը, որը վստահ եմ երևի շատ քչերը կլինեն ինձ լսող, այս դասախոսություն լսող, որոնց անծանոթ է Կալոյի կյանքը, որից հետո կնայենք ստեղծագործություններ եւ արդեն յուրաքանչյուր ստեղծագործության օրինակով այդ բաց տեղերը այդպես հերթով փազլի հատիկները կսկսենք դասավորել։ Կալոն ծնվել է 1907 թվականին Մեխիկոյում, սակայն իր ծննդյան ամսաթիվը ինքը ավելի ուշ փոխել էր, 1910 թվականով էր նշել, ավելի ճիշտ ոչ թե ծնվել է Մեխիկոյում, այլ Մեխիկոյին մոտիկ Կոյուական վայրում, այդպես է կոչվել իր ծննդյան վայրը, իր ծննդյան տարեթիվը ինքը ավելի ուշ փոխել է 1910-ի, դրա համար եթե տեսնեք 1907-1910 եւ որոշ աղբյուրներում իմացեք, որ ծնվել է 1907 թվականին, սակայն փոխել է 1910-ի ոչ թե 3 տարի իրեն ջահելացնելու համար, այլ որովհետև մեքսիկական հեղափոխության տարեթիվն է դա եղել։ Կալոն հեղափոխական կերպար էր իր բոլոր արտահայտումներում եւ քաղաքական առումով։ Մենք ապագայում պիտի տեսնենք, թե ինքը մեծանալով, հատկապես ծանոթանալով նաեւ Ռիվերայի հետ եւ հարելով Ռիվերայի հայացքներին, ինչպես կոմունիստական պարտիայի անդամ էր եւ կոմունիստական պարտիային մնաց հավատարիմ մինչեւ իր կյանքի վերջը, ունի նաեւ ստեղծագործություններ այդ թեմայով նկարված, հեղափոխական էր անձնական կյանքում, հեղափոխական էր մանկուց իր գործողություններում, իր արարքներում եւ իրեն համարում են առաջին ֆեմինիստ նկարչուհիներից մեկը։ Մի խոսքով բոլոր առումներով հեղափոխական սկիզբը կարծես Կալոյի երակներով հոսող են կարևոր ավիշը լինել, որով ինքը ապրում էր։ Սա ծննդյան թվի վերաբերյալ, այս հարցին այն ինչ որ ասում եմ, դեռ մեկ շատ ավելի մանրամասն անդրադառնալու ենք։ Ընտանիքում 4 աղջիկներ կային, Կալոն երրորդն է եղել, եւ երբ եկավ ժամանակը, երբ փոքրից պոլիոմելիտով հիվանդ էր եւ այդ պատճառով ուներ
քայլվածքի խնդիր, մի ոտքը մյուսից կարճ էր եւ կաղում էր, որի պատճառով երկար տաբատներ էր հագնում երկար փողկերով եւ այդպես տարբեր իր կոշիկների տակեր այդ կրունկները մի փոքր բարձրությունները տարբերվում էին այդ քայլվածքը մի փոքր կայունացնելու համար, բայց սա թերևս եղավ պատճառներից մեկը, որ 4 աղջիկներից միայն իրեն հայրը որոշեց տալ կրթություն, բարձրագույն կրթություն, ինչ նկատի ունեմ, ուրեմն այն դպրոցը, որտեղ սովորում էր Կալոն, որտեղ որ 10 ընդունվեց սովորելու, ուներ մոտ 2000 աշակերտ, Մեխիկոյում էր, ուներ 2000 աշակերտ, որոնցից միայն 35-ն էին աղջիկներ, կանայք, եւ այդ դա առաջին աղջիկներն էին Մեքսիկոյի, որոնք սովորում էին այդ դպրոցում, որ պատրաստվում էին բարձրագույն կրթություն ստանալ. Ահա այսպիսի ժամանակ էր, եւ այդ 35-ից մեկը Ֆրիդա Կալոն էր, այդ իր 4 քույրերից իրեն այդ հնարավորությունը հայրը որոշեց ընձեռնել, նախ այն պատճառով, որ Կալոն միշտ փոքրուց բոլորից առանձնացող էր եւ բավական էքսցենտրիկ բնավորություններ, ինքնուրույններ եւ իդեպ հոր սիրելիներ նաեւ քույրերի մեջ, հոր հետ շատ մտերիմ էր, շատ սկիսում էր նրա հետաքրությունները եւ այլն, եւ ըստ էության այն ավանդական կնոջ կերպարը, որը բնորոշ է մեքսիկացիներին մեզ նման, կնոջ կերպար, ընտանիք, տուն եւ այլն, ամուսնու հետ հարաբերություններ եւ այլն, շատ նման է մեր մտածողությանը եւ մեր դրվածքին, ահա այդ կերպարին բավական այդպես ասած նման չէր եւ հոր տարբերվում էր մյուս քույրերից եւ հայրը իրեն շատ էր, ավելի ճիշտ տղայի պես էր կարծես թե վերաբերվում եւ դաստիարակում, եւ երկրորդ անշուշտ դեր է խաղացել իր կրթություն ստանալու հարցում, իր կրթության իրավունք ստանալու հարցում, նաեւ այն հանգամանքը, որ քանի որ ուներ վատ առողջություն արդեն, իսկ դա դեռ մինչեւ վիրահատություն, ավտովթարներ, արդեն ուներ վատ առողջություն եւ ոտքի այդ խնդիրը ենթադրվում էր, որ ինքը չի կարողանա, այն երեք քույրերը կկարողանան հաջող ամուսնանալ եւ ապրել իրենց ամուսինների հովանու ներքո, հոգացության ներքո, ունենալ իրենց ընտանիքները ավանդական այնպես ինչպես ընդունված էր, սակայն Կալոյին այս կյանքում ապրելու համար, դիմագրավելու համար կյանքի հարվածներին անհրաժեշտ էր կրթություն, որովհետեւ ամենայն հավանականությամբ ելնելով իր այդ թերությունից ինքը չէր կարողանա ընտանիք կազմել, ամուսնալ եւ այլ, ահա այդ դերն էլ հանգամանքն էլ դեր է խաղացել, մի խոսքով Կալոն ընդունվեց բարձրագույն կրթություն ստանալու եւ պետք է կենսաբան դառնար, հնարավոր է բժիշկ ապագայում, այդ պահին ինքը դեռ կես այդ պահին ասելով նկատի ունեմ, սա այն շրջանը, երբ շուտով ավտովթարը այսպես ասած պետք է լինի, պատրաստ ամենայն հավանականությամբ ապագայում բժիշկ պիտի դառնար, կենսաբանություններ ուսումնասիրում, սակայն իհարկե այդ ցավալի երևույթը, ավտովթարը, որ իր կյանքում պատահեց եւ որի մասին ինքը նշել է, որ իր կյանքում երկու տրագեդիա են եղել, մեկը ավտովթարն էր, մեկը Դիեգոն, Ռիվերային նկատի ունի, քիչ հետո կասեմ թե ինչ նկատի ունեմ սա ասելով, երևի բոլորդ շատ լավ արդեն գիտեք, ահա այս ավտովթարը մինչև տեղի ունենալը այս կրթություն էր ստամ, այս շրջանում առաջի անգամ ամուսնուն տեսել է, այստեղ այս շրջանում Ռիվերան երկրորդ անգամ ներողություն վերադարձել էր արդեն Փարիզյան դպրոցից, ամուսնացել էր երկրորդ անգամ Լուպե Մարինի հետ, քիչ հետո պատկերները ցույց կտամ, Լուպե Մարինի մասին կպատմեմ, ուներ երեխաներ, Լուպե Մարինի երկրորդ կինն էր, Կալոն պիտի ապագայում իր երրորդ կինը դառնար, Լուպե Մարինի հետ էր ամուսնացած, ընտանիք ուներ, ելիեմ կրկնում, իր Եվրոպայում բոլոր հնարավոր դափնիները հավաքելուց հետո եկել էր, տեղավորվել էր, ամրացել էր Մեքսիկայում և որմնանկար էր անում պետության պատվերով այն նույն կրթոջախում, որտեղ սովորում էր Կալոն, և ահա այդտեղ է առաջի անգամ տեսել, չնայած շատ աղբյուրներում կարող եք հանդիպել այն հանգամանքին, որ առաջի անգամ ցուցահանդեսի ժամանակ են տեսել, ցուցահանդեսի ժամանակ ավելի ուշ իրենք նորից հանդիպեցին, երբ ու դա արդեն եղավ իրենց ընկերության, իսկ հետո նաև իրենց սիրո, իրենց համատեղ ճանապարհի սկիզբը, ինչ ավտովթարի մասին է խոսքը, մի օր դասից վերադառնալիս 15 տարեկան հասակում Կալոն իր ընկերոջ հետ էր, դպրոցական ընկերոջ հետ էր, վերադառնալիս այն ավտոբուսը, որով ինքը գալիս
էր բախվեց տրամվային, սարսափելի ավտովթար եղավ եւ կալոն շատ ծանր վնասվածքներով տեղափոխվեց հիվանդանոց։ Ես հիմա փորձեմ ասել, այդպես ինչ վնասվածքներ էր ստացել։ Ուրեմն 3 ողնաշարի 3 կոտրվածք նշած է ձեռքիս տակ, ընդ որում մեկը գոտկատեղի հարվածում, ուսերի այս ոսկրերի կոտրվածքներ, կողոսկրերի կոտրվածքներ, կոնքոսկրի 3 տեղից կոտրվածք, ձախ աջ ոտքի 11 տեղից կոտրվածք եւ թաթը, ոտքի թաթը, ձախ ոտքի թաթը ամբողջովին ճախճախված, ճմլված, ընդ որում նաև մի մետաղյա մեծ այդպես կտոր խրվելով փորից ծակել էր արգանդը, որի հետևանքով չկարողացավ ինքը ապագայում, դա իր մեծ տրագեդիան էր, չկարողացավ պահպանել հղիություն, շատ փորձեց հղիանալ, ծննդաբերել եւ այլն, բայց օրգանիզմը մերժում էր եւ չկարողացավ ինքը երբեւե երեխաներ ունենալ։ Ահա այսպիսի ծանր վնասվածքներով, ահա թե ինչ նկատի ուներ, երբ ասում է 2 դժբախտություն, եւ մինչեւ կյանքի վերջ այս դժբախտության հետեւանքում կալոն մնաց բժիշկների հսկողության տակ անընդհատ, եւ ինչպես ինքն է նշում, ապրեց ցավի հետ, ցավն իր համար սովորական երևույթ էր դարձել, եւ այս թեման և ըստեյության նկարչության մեջ, եթե նայում ենք իր ստեղծագործությունների թեմաները, հիմնական 4 թեմաներ կան, դա իր ավտոպորտրետներն են, դրանց մասին կխոսեմ, ավտոպորտրետները շատ մեծ նշանակություն ունեն իր ստեղծագործության մեջ, դա Ռիվերան, Դիեգո Ռիվերան է, իր Ռիվերայի հարաբերությունները, դա ավտովթարն է կամ ավտովթարի հարուցած հետևանքները, և իհարկե ժողովրդական մշակույթը, ավելի ճիշտ իր կապվածությունը մեքսիկական մշակույթի հետ։ Ես այսօր մեքսիկ ական մշակույթի մասին խոսելու եմ, կաշխատեմ շատ երկար չխոսել, չծանրաբեռնելու համար, եթե հարցերն են ավելի ուշ դուք կգրեք, խնդրում եմ, սակայն անպայման խոսելու եմ այդ մասին, որը նախ մեկ դասախոսության ընթացքում հնարավոր չի, չնայած մեր դասախոսությունը մեքսիկական մշակույթին չի նվիրված, առավել ևս մի քանի րոպեի ընթացքում շատ բարդ կլինի ինձ փոխանցելը, բայց այնքանով, որքանով այն կապված է կալոյի ստեղծագործության հետ, ես անպայման մի քանի բառ կանդրադառնամ, կխոսեմ, որովհետև դա շատ կարևոր է եւ իր ստեղծագործ ցան կարևոր ասպեկտներից մեկն է։ Ահա այս ավտովթարից հետո, երբ ընդհանրապես արդեն ոչ ոք հույս չուներ, որ կալոն երբևէ կկարողանա քայլել, այս բոլոր նշած սարսափելի տրավմաներից միայն ողնաշարի կոտրվածքը, 3 տեղից ողնաշարի կոտրվածքը արդեն բավական էր, որ հարազատները փառաբան էին ասում նրա համար, որ ես դուստրը ոչ չեմ մնացել, և քայլելու մասին ընդհանրապես ոչ ոք չէր մտածում, և այս շրջանում է, որ կալոն արդեն սկսում է զբաղվել ավելի սիստեմատիկ նկարչությամբ, մինչայ ունի նկարներ պահպանված, ավելի կարծես ժողովրդական արվեստի նմանվող, ձեռագործերի նմանվող նկարներ են, ծննդյան նվեր քույրիկին, ծննդյան նվեր մորաքրոջը, փոքրիկ ծաղիկների պատկերներ, ինչ-որ նատյուրմորտներ հիշեցնող կճուճով ծաղիկներ, վարդեր եւ այլն, այդպիսի նկարներ նկարել է, ասել, որ այս ժամանակից ինչ-որ պայծառացում եղավ եւ ինքը սկսեց նկարել, այդպես չէ, մինչեւ այդ նկարել է, եւ նկարել է բավական հետաքրքրված լինել եղել է նկարչությամբ, սակայն սիստեմատիկ սկսեց նկարել, ավելի ոչինչ չանելուց կամ պարապությունից, այսպես ասած, կամ ինչ-որ կերպ փորձելով իր զգացմունքները, կամ չգիտեմ, հիմա չեմ ուզում ենթադրություններ անել կամ խոսել նկարչու կամ փոխարեն նկարչի փոխարեն, բայց ամեն դեպքում ավելի լուրջ սկսեց զբաղվել նկարչությամբ, ավելի սիստեմատիկ հենց այս շրջանում, մահճակալի վերևում ամրացրեցին կտավ, ինքը այսպես ձկաբան էր, ներկեր կտավներ, վրցիններ բերեցին և սկսեց նկարել, և ավելի ուշ իր առողջացավ, արդեն որոշակի թվով ստեղծագործություններ ուներ, քիչ հետո իր առաջին ստեղծագործություններից ես ձեզ անշուշտ ցույց եմ տալու, պարզապես հիմա երևի շատերիդ արդեն ծանոթ կենսագրությունը, պատմում եմ, որ հետո նկարները նայելիս, որ ասեմ, սա այս դեպքի հետ է կապված, նա այն դեպքի հետ է կապված, բոլորիդ ավելի հասկանալ լինի և ավելի ստիպված չլինեմ նորից պատմել դառնալու կամ խճճելու դեպքերի հաջորդականությունը։ Կալուն այս շրջանում մի փոքր ավելի ուշ, երբ ոտքի կանգնեց, երբ հրաշքով սկսեց քայլել, ծանոթացավ Դիեգո Ռիվերայի հետ, ամուսնացան նրանք, 2 անգամ ամուսնացել են, այսինքն ամուսնացել, բաժանվել, նորից ամուսնացել են, և երևի համենայն դեպս Ռիվերայի իր կյանքի բազմաթիվ կանացից ամենաանկրկնելին և այն
միակինը, որին միջև վերջ ինքը իր կյանքի վերջ դադարեց սիրել ու որի ազդեցությունը երբեք չթուլացավ իր վրա, նույնիսկ այն պարագայում, երբ իրենք միասին չէին, այն շրջանում, երբ իրենք միասին չէին, դա Ֆրիդա Կալոն էր, Ռիվերայի մասին եմ խոսում։ Կալոյի համար Ռիվերան դարձավ ճակատագիր, չնայած Կալոն նույնպես ունեցել է այլ պարտներներ, ընդ որում և կանայք են եղել դրանք և տղամարդիկ են եղել, սակայն Կալոյի համար նույնպես Ռիվերայի հանդեպ ունեցած իր սերը և իրենց հարաբերությունները անկրկնելի էին և իր կյանքի մեծ առաջին և մեծ սերը հենց Դիեգո Ռիվերան եղավ, որը բազմաթիվ անգամներ, բազմաթիվ կերպերով, բազմաթիվ ներփողումներով, շեշտադրումներով նկարագրված է ուրագրերում և իր թողած աղբյուրներում, սակայն դրանից ավելի վառ կերպով այդ ամեն ինչը պատմեն հենց իր ստեղծագործությունները, քիչ հետո կնայենք։ Ահա Ռիվերայի հետ իր ամուսնությունը, մի կարճ ժամանակ ամուսնությունից հետո Ռիվերային երբ հրավիրել էին Ամերիկա ֆրեսկո ստեղծելու, միասին գնացին Ամերիկա, Նյու Յորք, որտեղ իրեն Կալոն այնքան էլ լավ չէր զգում, այդ թեմայով նույնպես ստեղծագործություններ ցույց տա, որից հետո վերադարձան Մեքսիկա և մինչև իր կյանքի վերջը 1954 թվականին վախճանվեց Ֆրիդա Կալոն, ապրել են հենց Մեքսիկայում։ Մնացած մանրամասները իրենց կյանքի, ես հիմա ստեղծագործությունները նայելով ցույց կտամ, որովհետև շատ չեմ ուզում հիմա, ես պատմեցի այն, ինչ ըստ էության երևի Սարանի 99.9%-ը գիտեր, բայց հանուն խղճի հանգստության պատմեցի հաշվի առնելով, որ ինչ-որ մեկին գուցե ինչ-որ մի կետ կամ այդ պատմությունը անծանոթ լինի, համենայն դեպս պատմեցի։ Եվ մենք հիմա նայելու ենք Կալոյի ստեղծագործությունները սկսած 1922 թվականից, այսինքն իր 13-14-15 տարեկան հասակի առաջին ստեղծագործություններից, մինչև վերջին իր ստեղծագործությունը ինձ համար շատ սիրելի և շատ հուզիչ ստեղծագործությունը, որի մասին հերթագակ խոսեմ, ես ընտրություն եմ արել, որոնց նայելով կնայենք ես Ֆրիդա Կալոյի նկարչությունը որպես աճը, որպես նկարչություն, որպես անձի մոտեցում արվեստին և անձի զարգացում իհարկե, և արդեն յուրաքանչյուր ստեղծագործության մասին կրկնում եմ պատմություններ կան, դրանց մասին պատմելով ամբողջովին մենք մեզ համար այս ամբողջությունը կկազմեն Կալո կոչվող երևույթի և Կալոյի ստեղծագործության։ Ուրեմն առաջին ստեղծագործությունը, որ դուք հիմա տեսնում եք, ինքնադիմանկար է 1922 թվականի։ Միանգամից ասեմ, ինքնադիմանկարները Ֆրիդա Կալոյի ստեղծագործության ամենաթերևս, եթե ոչ առաջին, ապա ամենագլխավոր մասերից մեկն են կազմում։ Ինքը նշել է, որ ասում է, ես ինքնադիմանկարներ եմ անում ամենաշատը, որովհետև ոչ մեկի հետ չեմ մնում այդքան ժամանակ մենակ, քան ինձ ինքսինց հետ, և ոչ մեկի այնքան լավ չեմ ճանաչում, քան ինքսինց։ Ուստի ամենալավը ես հենց կարող եմ նկարելիս, իհարկե ինքը այլ մարդկանց պորտրետներ նույնպես շատ է արել, բայց նշում է, որ ամենալավ կարող եմ ես ինքսինց հասկանալ և ինքսինց նկարել։ Եվ ահա, ինչպես տեսնում եք, առաջին դեռ վաղ շրջանի ստեղծագործությունների շարքից դեռ տեսնում ենք, որ հենց ինքնադիմանկարները իրենց կարևոր տեղն ունեն, որը ընդհանում է այս երևույթը մինչև իր կյանքի ավարտը։ 22 թվականի ստեղծագործություն, այս շրջանում մենք հիմա մի քանի գործեր կտեսնենք։ Կալոն ազդեցությունների տակ է, բնականաբար, դա բնական երևույթ է նկարիչների համար, երբ նկարիչը նոր-նոր է արվեստի ճանապարհի վրա ոտքը դնում, ինքը նայում է դասական վարպետներին, նայում է իր ժամանակի ակնառու ուղություններին, ժամանակակից արվեստի իր համար արդի ժամանակների ակնառու ուղություններին, տենդեսներին և այլն, և նայելով, սովորելով և այլ և այլն, այդպես հակվելով, մշակվելով, վերջնականապես գտնում է իր ոճը։ Ահա Կալոյի պարագայում մենք տեսնում ենք առաջի ստեղծագործություններում, մասնավորապես այս պորտրետում, դեռևս ձգտումը ավելի արտաքին նմանություն ստանալու ֆրոնտալ այդպես պատկեր է, այս ֆրոնտալ, այսինքն ճակատային դիրքով աղջիկ պատկեր է։ Երկրորդ այս նշատս ազդեցությունները ավելի զգալի են երկրորդ ստեղծագործությունում, ինքնադիմանկար 1926 թվականով թվագրվող, այս որտեղ երևում է շատ ակնառու կերպով վերածնունդի արվեստի ազդեցությունը։ Վերածնունդի արվեստը, որը միջնադարից հետո սկիզբը եղավ նոր ժամանակների, այդպես ասենք, նոր ժամանակների արվեստի, որից հետո բազմաթիվ այդպես ճանապարհներ անցնելուց հետո բերեց հանգեցրեց դասական արվեստին, որից հետո արդեն սկսեց ժամանակակից արվեստը։ Վերախոսքով
վերածնդի արվեստը միջնադարից հետո համարվում է առաջինն այդպես հումանիզմը վերածնդի եւ այլն, համարվում է նոր ժամանակը, նոր ցակող արևը արվեստի վրա եւ մարդկության վրա, եւ վերածնդի արվեստը օրինակի հանդիսանում մինչեւ այսօր բոլոր արվեստագետների համար եւ հիացմունքի առարկա։ Ահա, կալոն բացառություն չէ եւ վերածնդի արվեստի շատ ստեղծագործողների վերածնդի շրջանում շատ ստեղծագործողներ սկսեցին ինքնադիմանկարներ անել, որոնք արգելված էին միջնադարում, եւ ահա այս ժեստը, այս դիրքը, մոտապես այս ստեղծագործության կոմպոզիցիան շատ մոտիկ է եւ հարազատ է վերածնունդի ոգուն։ Ալբրեխտ Դյուրերի ինքնադիմանկարները հիշեք, կամ էլի շատ օրինակներ կա։ Ահա այստեղ վերածնունդի արվեստից ազդվածությունն է, կարծես այնպիսի տպավորություն է, որ դասական տիկնոջ այդպես ասած կերպարում է իրեն տեսնում Կալոն, իր հետ բոլորովին իհարկե կապ չունեցող կերպար, ինքը բոլորովին այլ կերպար է, այլ երևույթ է։ Ահա նուր այդպես նուրբ զուսպ հագուստով, եվրոպական տիպի հագուստով, ձեռքը դրած գոտկատեղին, հենած թևին, մի խոսքով վերածնդի կոմպոզիցիայով ինքնադիմանկար, որտեղ համապատասխան ազդեցություն է երևում։ Նույնը կարող ենք տեսնել, ահա հաջորդ ստեղծագործության մեջ, հաջորդ ստեղծագործության մեջ 1927 թվականով թվագրվող, որը նույնպես նույն նշածս խմբին պատկանող ստեղծագործություն է։ Ուրեմն, հաջորդ ստեղծագործությունը, որ պիտի ես ցույց տամ, արդեն վերաբերվում է մի քիչ ավելի ուշ շրջանին, ոչ ներողություն, ահա հաջորդ ստեղծագործությունը Ֆրիդան և Դիեգո Ռիվերան 1931 թվական։ Այստեղ արդեն Կալոն և Ռիվերան ամուսնացել են։ Ես քիչ առաջ որ նշեցի խոսքիս մեջ, որ ասում էի Կալոն իրեն տեսնում էր միայն որպես մեծ նկարչիկին, եւ այդ թեմայով արված նկարներ կան, ահա այս առաջին հերթին այս ստեղծագործություն նկատի ունեինք։ Իրենց ամուսնությունը կապ անվանում էին փղի եւ թռչնակի կապ, որովհետեւ եւ նկարում ընդգծված կերպով Կալոն պատկերել է Ռիվերան, քիչ հետո լուսանկարները նայելու ենք, Ռիվերան հաղթանդամ ու բարձրահասակ մարդ էր, իրեն նույնիսկ իր ընկերները կատակով մարդակեր էին անվանում, այդպես բավական ազդեցիկ ֆորմաներով, եւ դիմագծերը եւ մարմինը ազդեցիկ ֆորմաներ ունեցող մարդ էր, եւ ընդ որում տարիքով մեծ Կալոյից, եթե ես չեմ սխալվում, 22 կամ 23 տարի Կալոյից մեծ էր, եւ ընտանիքը Կալոյի իհարկե դեմ էր այս ամուսնությանը, հատկապես որ Ռիվերան նոր էր բաժանվել իր երկրորդ կնոջից։ Ահա, եւ այս ստեղծագործության մեջ, եւ քիչ առաջ եթե հիշում եք, ես նշեցի, որ Ռիվերան սիրում էր Կալոյին մեքսիկական իր կերպարով, ինքը տեսնում էր Կալոյին, դա շատ աղբյուրներում պահպանվել է նաեւ Ֆրիդայի վկայությամբ, Կալոյին ինքը տեսնում էր որպես իր ժողովրդի մաքուր արտահայտում, եւ հետեւաբար իրեն դուր էր գալիս, երբ Կալոն նաեւ արտաքինով եւ իր բնույթով ամեն ինչով հարազատ էր մնում իր ժողովրդին։ Ռիվերան ուներ հավաքածում ինչ կոլումբիական, ամերիկայի, հնդկացիական զարդերի, որոնցից շատ օրինակներ նվիրել է Կալոյին, եւ Կալոյի շատ ինքնադիմանկարներում այդ զարդերը երևում են։ Նաեւ հենց իր խորհրդով էր, որ Կալոն սկսեց հագնվել այն հրաշալի իմիջով, որը դարձավ իր այցեքարտը, եթե այդպես կարելի ասել, կամ իր տեմպերամենտի, իր բնավորության հրաշալի արտահայտումը, եւ հիանալիորեն լրացրեց իր կերպարը, եւ իհարկե Կալոյի այն նշանավոր սանրվածքը, որը մեքսիկական ձևով հավաքված երկու հյուսքերը ժապավեններով եւ վերևում էստեղ կապած, մեջը ծաղիկներ խրած, դա Կալոյի տիպիկ սանրվածքն է, որը իհարկե ժողովրդական ավելի սանրվածքը մեքսիկացի կանանց երկու հյուսքերն են իրար ագուցված, կամ երկու հյուսքերը բաց թողնված, մեջտեղից կիսված այդպես մազաբաժանով, ինքը իհարկե այդպես հրաշալի մի այլ էպոտաժային կերպար էր ստանում իր սանրվածքի շնորհիվ նույնպես։ Մի խոսքով Կալոն այստեղ արդեն ինքն իրեն, ինչու եմ ես այսքանը պատմում, ինքն իրեն այս ստեղծագործության մեջ պատկերել է հենց այս ժողովրդական մեքսիկական ոճի հագուստով, ուսերին գցած շալով, իր այդ սանրվածքով, ընդգծված է իր հասակի ցածրությունը, իհարկե դա եւ իրականում այդպես էր, եւ միևնույն ժամանակ կեցվածքը, գլուխը թեթևակիորեն դեպի ամուսնու կողմ հակած լինելը, փոքրիկ ոտքերը, եթե ուշադրություն դարձրեք, ընդհանուր առմամբ փխրուն կերպարը, իր հսկա հաղթակազմ ամուսնու կողքին, կոշիկներին նայեք, Ռիվերայի եւ Կալոյի ոտքերին ուշադրություն դարձրեք,
հզոր կերպարը եւ այլն եւ ձերքին բռնած ներկապնակը եւ վրցինները ընդգծված է ամուսնու նկարիչ լինելը իսկ իր դերը այստեղ դիտարկվում է ձերքն էլ նրբորեն կալոն դրել է իր ձերքը ամուսնու ձերքի մեջ այստեղ ընդգծվում է իր որպես ավանդական առումով ավելի քան ավանդական առումով իր որպես նկարչիկին լինելու հանգամանքը այստեղ ինքը իրեն չի տեսնում որպես նկարչուհի այստեղ չի տեսնում իրենց միությունը որպես երկու արվեստագետների երկու խաղամախողների երկու ստեղծագործող ընկերների պարտներների միություն ինքը տեսնում է նկարիչ ամուսնու եւ իր ամուսնուն սիրահարված եւ նվիրված կնոջ ամբողջությունը որը եւ պատկերել է եւ վերևում իհարկե մեքսիկական էլի պատահական չի ժողովրդական ստեղծագործության ոճով այդ բարեմաղթանքների այդպես ոճով ժապավենն է թռչնի կտուցի մեջ բռնած որը նույնպես ժողովրդական մշակույթի օրինակներից մեկն է ավելի ուշ այս ժապավենի նկարել այս ժապավենը կտավների վրա եւ դրանց վրա տեքստեր գրել այն ինչ որ ինքը փորձում է լրացուցիչ մեսիջներով հասկացնել հանդիսատեսին նկարի իմաստը կալոյի ստեղծագործության համար իհարկե օրինաչափություն պիտի դառնա հաջորդ ստեղծագործությունը որ ես ուզում եմ ցույց տալ էլի վաղ շրջանից ես մի քիչ առաջ եմ գա 31 թվականի ավտոբուս ստեղծագործությունը այս գործը արված է 1929 թվականին եւ իհարկե ինստինքյան հասկանալի արդեն բոլորդ հասկանում եք ինչ թեմայի անդրադառնում Այստեղ բացի նրանից նախ այն փաստը, որ կալոն իր հետ պատահած ամենակարևոր կետերից մեկն եմ ուզում նշել, կալոն այն եզակի երևույթներից մեկն է արվեստի պատմության մեջ իրեն փորձում են իհարկե շատ ուղղությունների դասել դասում են այլ տարբեր հատկապես ամենատարածված օրինակներից մեկը որ սյուրռեալիզմի են դասում դրան դեռ կանդրադառնամ այդ հարցին էլ առիթունեցել եմ խոսելու էլի կխոսեմ սակայն կալոին որևէ իզմի դասել կամ իր մասին խոսել որ ինքը այս գաղափարախոսություն այս փիլիսոփայության եւ այլն կալոն եղել է անկեղծ եւ բացքին, որը պատմել է այդպես ինքն իրեն ներսից շրջելով եւ իր ամենամարմնի նաեւ եւ հոգու ամենաթաքուն անկյունները բացելով պատմել է աշխարհին այն ինչ կարող է զգալ ու ապրել կինը իր հետ պատահած տարբեր դեպքերի ժամանակ այն ինչ բոլորը չեն համարձակվում պատմել այն ինչ բոլորը չեն պատմում իր ֆիզիոլոգիական զգացումները իր ապրումները իր տառապանքը իր սերը իր ցավը այն ինչ ինքը ապրել է ես կրկնում եմ էլի Ռիվերայի հետ ապրել է ավտովթարի պատճառով եւ ավտովթարի պատճառած ցավի պատճառով այն ինչ ինքը ապրել է իր անզավակության պատճառով եւ այլ հիմա հերթով ցույց կտամ այդ բոլորը պատմել է բայց ժողովրդական այսպես ասած պատմողից ինքը արվեստագետի է վերածվել որովհետեւ նաեւ շատ իր պատումին ընդ որում լինելով կրկնում եմ ինքնուս համարյա ինքնուս նկարիչ իր պատումին ավելացրել է նաև արվեստը եւ ստեղծել է արվեստ ամեն ստեղծագործության դեպքում կասեմ ինչով է արվեստ սովորական պատմողականությունը կին որը պարզապես հատկապես պրոֆեսիոնալ կրթություն էլ չի ստացել գրած նստած նկարում է թե ինքը ինչպես է ցավ զգում իր ողնաշարն է ցավում կամ իր երեխային կորցրեց ինչպես է ցավ զգում դա ինչպես կարելի է արվեստ դարձնել այդ յուրաքանչյուր նկարի հետ կպատմեմ որտեվ սա իսկապես պարզ պատումից խիստ տարբերվում է ինչ վերաբերում է այս ստեղծագործությանը ուրեմն ավտոբուս ստեղծագործության մեջ արդեն տեսնում եք փայտե տախտակամածը ավտոբուսն է որի ներսում նստած են մարդիկ այն մարդիկ որոնք ավտովթարի ենթարկվեցին հասարակության տարբեր խավերի եւ տարբեր կերպարներ հասարակության տարբեր անձինք են եւ տարբեր կերպարներ այն սա այն ամբողջականությունն է որը կազմում էր այն ժամանակվա մեքսիկան ժամանակակից հագուստով ուսանողուհի միջին այսպես ասած բուրժուական դասին պատկանող մարդ ահա սրա հետ կապված ուշադրություն դարձրեք այս շլեպայով մարդու ձեռքի պարկին քիչ հետո պիտի մի բան պատմեմ մի ավանդական հագուստ հնդկացիական բոբիկ ուշադրություն դարձրեք ավանդական հագուստով կին երեխային գրկած կրծքով կերակրում է եւ իր կողքին էլ իր մյուս երեխան է նրա կողքին մի արհեստավոր պարզ այսպես շիտակ հայացքով մարդ եւ մի տնային տնտեսուհի զամբյուղը ձեռքին որը գնում է շուկա հասարակության տարբեր խավերի մարդիկ
որոնք մեկ ճանապարհով այստեղ արդեն սիմվոլիկ նաև նշանակություն է ստեղծագործությունը իրենք ապրում են տարբեր կյանքեր իրենք ունեն տարբեր արմատներ ուշադրություն դարձրեք ինչ կապ չէ կարող է ունենալ այս ժողովրդական ազգային հակոստով կինը այս մոդեռն եվրոպական հակոստով ուսանողու հետ իրենց ապագայի միտումներն են տարբեր իրենց անցյալն է տարբեր իրենց ճանապարհները բայց այն հասարակությունն է որը համատեղ մի տեղում ապրում են բոլոր այս մարդիկ իրար կողքովքի եւ գնում են մի ճանապարհով ու թե որը որ կանգառում կիչնի ու ճանապարհ կյանքը ինչպես կգնա իր ժամերի ապագան ցույց կտա չնայած ինչպես ցույց տվեց այս մարդկանց ճակատագիրը պիտի միավորվեր ահա այս սարսափելի ավտովթարով մի դեպք է տեղի ունեցել սա Միջայլոս նկարի հետ կապ չունի կալուն ինքը հաստատել է պատմել այդ դեպքի մասին որպես իր հետ պատահած միստիկ կետ պատմություններից մեկը իր կյանքի ընթացքի որ ինչ որ չգիտես ինչ կերպով ավտովթարից հետո իր ամբողջ հագուստները պատառոտվել էին ինքը համարյա մերկ էր եւ ամբողջովին ծածկված էր ոսկով ոսկին ահա այս մարդու ձեռքին բռնած ոսկու փոշին էր որը ինքը տանում էր իր տունը վերանորոգելու համար ոսկյա փոշին ներկա որ պատերին ոսկեզոծելու համար կամ ինչ-որ նախշեր նկարելու եւ այլնի համար ահա այս ոսկի ոսկու փոշով ամբողջովին ինքը պատվել էր եւ կալոն դա համարում էր իր կյանքում պատահած եւ միստիկական դեպքերից մեկը եւ միևնույն ժամանակ նշաններից մեկը իր կյանքի համար պատահած ահա սա ավտոբուս ստեղծագործությունը հետագան գիտեք ինչ է մի խոսքով այս ստեղծագործության մասին խոսելիս եւ դոկումենտալ անդրադարձը, որը կրկնում եմ, Պոկալոյի պարագայում միշտ եղել է եւ միևնույն ժամանակ իմաստավորելու համար ավելի այսպես փորձեմ ձևակերպել, իմաստավորելը բոլոր այն թվում է առնտին երևույթների կամ կենսական պարզ երևույթների, որոնք բոլորի հետ են պատահում, դժբախտ տառապանքներ բոլորի հետ են պատահում, կարող են բոլորի հետ պատահել նաեւ ցավոք սրտի դժբախտություններ եւ կատաբաներ, տարբեր ցածված դժբախտ պատահարներ եւ այլն բայց այդ բոլորի իմաստավորումը ես որ ասում եմ որ արվեստ է դառնում այդ բոլորի իմաստավորումը եւ այդ բոլորի ընդհանրացումը ոչ թե ընդհանրացումը այլ մի լավ օրինակ բերեմ որ խոսքը իմը չէ ինձ խորհուրդ տվեցին մի ժամանակ մի շատ հարգարժան մարդ որին ես ցույց տվեցի իմ առաջին բանաստեղծությունները ասաց այնպես արա որ անձնականը դարձնես անանձնական այսինքն այն ինչ բնականաբար յուրաքանչյուր արվեստագետ ես այդ ժամանակ փորձում էի սկիզբներ գրելու բանաստեղծությունների առաջի քայլերն էին եւ յուրաքանչյուրն իհարկե պատմում է այն ինչ ինքն է զգացել ու ապրել այլապես կեղծ կլինի սակայն քեզ հուզողը այն ինչ որ քեզ է հուզում այն ինչ որ քեզ է անհանգստացնում պատմել այնպես որ ոչ թե նվազ քո կյանքի դժբախտությունների մասին ու ողո քեզ կամ պատմես ամբողջ աշխարհին այլ ներկայացնես դա որպես ընդհանուր ոչ թե ընդհանուր երևույթ այլ ամբողջականացնես երևույթը դրա միջից հանես որևէ իդեա որևէ գաղափար այնպես որ դա վերաբերվի շրջապատում բոլորին, ովքեր քո արվեստի հետ կառնչվեն։ Այդ դա արդեն անձնականը անանձնական դարձնելով անձնական ապրումները արվեստ են դարձնում։ Այ Կալոյի ճանապարհը դեպի արվեստ հիմնական ճանապարհը սա է եղել։ Թե ինքը ինչից է սնվել, իր ժողովրդ այդ ճանապարհին, իր ժողովրդական մշակույթից է սնվել, սրանից է, սյուրռեալիզմից է սնվել, սրանից է սնվել, նրանից է սնվել, դա արդեն կարևոր չէ։ Կալոյի այս ֆենոմենը կին, ընդ որում կին ինչու եմ նշում, սա կարևորը էմոցիաների կինը զգայնական եւ էմոցիոնալ լեյակ է եւ էմոցիաների արտահայտումը այն էլ մեքսիկական արյունը այն էլ կալոյի նման կինը այն էլ այդպիսի ապրած կյանքը որը արտահայտվում է եւ եթե չլիներ այդ անձնականից անանձնականի տանող ճանապարհը դա կարող էր լինել արդեն ցածրաճաշակ մի կնոջ ապրումների եւ ցնցումների այսպես ասած պատմություն որը շատ արագ կհոգնեցներ կալոյի հրապուրանքը մեզ համար բացի շքեղ կերպարից կայանում է նաև հենց այդ կետերից մեկում որ իր կյանքի պատմությունը մեզ հետաքրքիր է որովհետև այն իր ստեղծագործության մեջ կյանքի պատմությունն իհարկե դժբախտ կյանքի պատմությունները բոլորին են հետաքրքրում կյանքի պատմության մասին չի խոսքս ստեղծագործության մեջ իր պատմողականությունը ինչ իր հետ պատահել է մեզ չի ձանձրացնում որովհետև գրքում եմ անցել է այդ ճանապարհը անձնականից անանձնականի Հաջորդ ստեղծագործությունը, որ ուզում եմ ցույց տալ ձեզ, Լուպե Մարինի դիմանկարն է։ Ես Լուպե Մարինի մասին ուզում եմ մի քանի բառով պատմել։ Դուք հիմա տեսնում եք 30 թվականին արված դիմանկարը Լուպե Մարինի եւ ես մի ստեղծագործություն 29 թվականի արված, սա նույնպես նույն կինն է, դա Դիեգո Ռիվերայի նախորդ կինն էր։
ապրում էր մի հարկ վերև Կալոյից եւ Ռիվերայից եւ երբ ամուսնացան Կալոն եւ Ռիվերան հարևանություն էին անփաստորեն ընդ որում Լուպե Մարինի հետ նաեւ Ռիվերայի երեխաներն էին բնականաբար եւ շատ արագ ընկերացան Կալոն եւ Լուպեն Գվադելուպե անուն է եղել կարճ Լուպե են ասել շատ արագ ընկերացան Լուպեն սովորեցնում էր Ֆրիդային Դիեգոյի սիրած ճաշերը նրանք միասին գնում էին բաղադրատում սերը նրանք միասին գնում էին շուկա Ֆրիդայի նորաստեղծ խոհանոցի եւ տնտեսության համար թավաներ կացաներ եւ այլ բաներ առնելու մի խոսքով ջերմ կանացի ընկերություն ստացվեց եւ հետագայում երբ Կալոն եւ Ռիվերան ամուսնալուծվել էին արդեն Ահա Լուպեն այն մարդկանցից էր, որ իր տանիքի տակ տեղ տվեց եւ օգնեց եւ առժամանակ իհարկե շատ օգնեց Կալոյին, մինչեւ ինքը ոտքի կանգներ։ Ահա այս Լուպե Մարինի երկու դիմանկարներն էին։ Հաջորդ ստեղծագործությունը, որ ուզում եմ ցույց տալ, որտեղ արդեն Կալոն երևում է որպես իր հակումներով եւ այդպես ասած իր մոտեցմամբ ստեղծնկարչության հանդեպ, Լյութեր Բարբնկի դիմանկարն է 1931 թիվ։ Այս մարդը բուսաբան էր եղել, զարմանալի նշանավոր էր եղել իր զարմանալի հիբրիդների հայտնագործություններով։ Եվ այն ժամանակ, երբ Կալոն իրեն նկարել է, ինքը արդեն չկար, մահացած էր։ Եվ Կալոն իրեն նկարել է, որպես տեսեք ներքևում մարմինն է, եւ իսկ ինքը աճել է իր ավիշը, իր արյունը, աճել է որպես ծառ, եւ ձեռքերին բռնած են, ահա տերևները, սիմվոլները, մի խոսքով ինքը ծառ է դարձել, ինքը աճել է որպես ծառ ու ձեռքերին բռնած է, եւ կողքերին իր հիբրիդներն են, ինքը բնության մի մասն է դարձել։ Այս պատմությունը, ի դեպ, մի լավ մեքսիկական ասացված կա, որ ես շատ եմ սիրում, ուզում եմ այս առորությամբ հիշել, ասում են նրանք ուզում էին սպանել մեզ, թաղել մեզ, բայց նրանք չգիտեին, որ մենք սերմեր ենք, արդեն հասկանալի երևի, ուզում էին մեզ թաղել, սակայն չգիտեին, որ մենք սերմեր ենք։ Եվ սա մեքսիկական ասացվածք է, սա ուզում եմ ուղղակի հիշեցնել եւ կապել եւ հիշեցնել նաեւ մեքսիկական ժողովրդական մշակույթի հետ Կալոյի կապվածության մասին, կապի մասին։ Նույն կերպ շատ կան հեղափոխական թեմաներով նաեւ Դիեգո Ռիվերա այստեղ նկարչության մեջ գործեր, ստեղծագործության մեջ, որտեղ ինքը պատկերել է զոհված հեղափոխականներին որպես աճած ծառեր, ահա որպես կյանքի շարունակություն։ Սա այս ստեղծագործության մասին եւ այս մոտեցումներն իհարկե հարցի քննարկումը շատ բնորոշ է Կալոյին իր ամբողջ ստեղծագործության ընթացքում։ Եվս մի ստեղծագործություն ինքնադիմանկար Մեքսիկայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանի վրա կոչվում է 1932 թվական։ Այս ժամանակ, ինչպես արդեն նշեցի, Ամերիկայում էին եւ Կալոն իրեն լավ չէր զգում Ամերիկայում, այդ թեմայով էլի գործերունի ցույց կտամ։ Այստեղ ինքը նկարված է ակնհայտ կարոտն է իր հայրենիքի հանդեպ, նկարված է իր հայրենիքի դրոշը ձեռքին, սահմանի վրա մի կողմում ինդուստրիալ եւ մետաղական ծխով պատված երկիր է, վերևում Ամերիկայի դրոշը տեսնում եք, անհրապույր, այդպես կարծես կմախքի նմանվող, մյուս կողմում հնագույն պատմությունը, թեոկալը, ազտեկական, վերևում ազտեկական սիմվոլի կարևը, որին դեռ կանդրադառնամ, այդ արևների մասին շատ երկար կարող եմ խոսել, բայց մահվան առասպելի մասին երբ խոսեմ, մի փոքր կանդրադառնամ։ Մեքսիկական մշակույթի արևն ու լուսինը արտահայտում եւ երեք տարերքներ, այդպես տեսեք, կայծակ արևը լուսինը միավորված, մեքսիկական հնագույն թեոկալը պատմությունը, մինչ կոլումբիական կուրքեր, ահա տեսնում եք Կալոյի փեշերի մոտակայքում մոտ կանգնած վառ եւ շքեղ բույսերը հողի վրա արմատներով ձգվող եւ մի խոսքով մինչեւ խորքից երկնքից մինչեւ հողի տակ այսպես կապված մի կապով կապված է այն մշակույթը իր պատմությամբ, իր գույներով, իր շնչով, որը այդքան կարոտում էր Կալոն եւ ինքն իրեն իհարկե պատկերել է իր ազգային հագուստով, իր երկրի դրոշը ձեռքին եւ թիկունքով շրջված դեպի Ամերիկայի համայնապատկերը։ Երկրում հաջորդ ստեղծագործությունը ինքնադիմանկար վզնոցով 1933 թվական, այստեղ Կալոն իրեն նկարել է միջկոլումբիական Ամերիկայի ազտեկական մասնավորապես վզնոցով, որը քիչ առաջ նշեցի, Դիեգո Ռիվերան լավ հավաքածուն էր այդ ստեղծագործությունների միջկոլումբիական մշակույթի, ովքեր չգիտեն, համենայն դեպս եմ ասում, միջկոլումբիական, ասում ենք մինչև Կոլումբոսի ժամանակներ, այսինքն մինչև Ամերիկայի հայտնագործ
օգտագործվել է Կոլումբոսի կողմից եւ հետագայում իսպանացի գաղութարարների ներխուժումը, այսինքն մակրամակուր ժամանակները։ Ահա ինչ կոլումբիական Ամերիկա սա նկատի ունեմ ասելու, համենայն դեպս նշում եմ, գուցե ինչ-որ մեկը չի հասկանում ինչի մասն է խոսքը։ Ահա ինչ կոլումբիական ապարանջանով պատկերված կալոն, հաջորդ ստեղծագործությունը Հենրի Ֆորդի հիվանդանոց է կոչվում, 1932 թվական։ Ուրեմն կալոն, ինչպես նշեցի, բազմաթիվ անգամներ փորձում էր, հղիացել է մի քանի անգամ, փորձում էր ամեն անգամ, չնայած բժիշկները թույլ չէին տալիս, խորհուրդ չէին տալիս, փորձում էր պտուղը պահպանել, ընդհատումների չէր գնում ոչ մի դեպքում, շատ էր ուզում երեխաներ ունենալ, սակայն իր օրգանիզմը, իր արգանդը չէր կարող այդ լարումը պահել, ելնելով վիրա ավտովթարից հետո ունեցած ծանր տրավմայի, տրավմայից ելնելով։ Եվ ահա հերթական անգամ, երբ արդեն հույսը մեծ էր, հղիացել էր, հնարավոր է, որ պտուղը պահպանվեր, ահա երեխային կորցրեց եւ իրեն պատկերել է ահա այս տառապանքի մեջ, որտեղ տարբեր սիմվոլներով, ձեռքերին բռնած կարմիր թելերով իր հետ կապված, այդ պահին իր հետ կապված տարբեր սիմվոլներն են։ Առաջինը իր կոնքոսկրերը, որտեղ որոնց կոտրվածքները, որի կոտրվածքների հենց պատճառով նաեւ եւ արգանդի վնասման պատճառով ինքը չի կարող երեխա ունենալ։ Երկրորդում ծաղիկ է, այդ օրերին Ռիվերան իրեն ծաղիկներ էր նվիրել, այդ ծաղիկն է պատկերել, եւ երկրը բացի դրանից կան իր կանացիության, իր մայրության, իգության, այսպես ասած, սիմվոլն է հանդիսանում այս ծաղիկը։ Այսպիսի սիմվոլներ, արական սկզբի, կամիքական սկզբի, նաև սեքսուալության սիմվոլներ շատ-շատ կան, ավելի ճիշտ սերի հետ, սերի սիմվոլներ, այսպես ասեմ, շատ կան նաև նատյուրմորտներում մրգերի եւ բանջարեղենների տեսքով պատկերված կալոյի մոտ, որը հետագայում ցույց կտամ։ Ներքևի պատկերը, հաջորդ պատկերը կարմիր թելով, որի կապված է, ծայրը գտնվում է կալոյի ձեռքին, դա բժշկական սարքն է, վերևում խխունջն է, դանդաղ եւ երկարատև տանջալի դանդաղ սպասման սիմվոլը, իր զավակին սպասելու։ Ահա չզարգացած պտուղը, որը ցավոք չապրեց, եւ կանացի այդպես էլի անատոմիական կառուցվածքը, որ ինքը նկարել է, չմոռանաք, որ ինքը կենսաբան էր, պատրաստում էր բժիշկ դառնալ, եւ հատկապես այս թեմային խորքում ամերիկյան համայնապատկերն է երևում, որովհետեւ Ամերիկայում դեպքը պատահեց։ Ահա չմոռանաք, որ ինքը կհիշնա դգամ նախորդ մտքից, որ ապագա բժիշկ էր լինելու, եթե չզբաղվեր նկարչությամբ, եւ հատկապես այս թեմային վերաբերող նկարներում այդ ժամանակի էլի պատկերներ ունի այս թեմայով վարված, ինքը շատ մանրամասն այդպես անատոմիական ճշտությամբ նկարում է կնոջ ներքին այդ կանացի օրգանները, որթե ծնության օրգանները եւ այլն, այդ գիտելիքները մի խոսքով իրեն շատ են օգնել։ Հաջորդ ստեղծագործությունը կոչվում է շատ տգեղ, շատ այլանդակ, 1933 թվական։ Սա ինքնադիմանկար է, որը կալոն փորձեց միակ եւ երևի վերջին, այո, վերջին փորձներ, որ փորձեց նկարել որմնանկարի ձևով, ոճով, Դիեգո Ռիվերան, հիշենք, որ հզոր խոշորագույն որմնանկարիչ էր, մուրալիստ նկարիչ էր, սակայն այդ ստեղծագործությունը իրեն այնքան դուր չեկավ, որ ինքը անվանեց այն խիստ այլանդակ, խիստ տգեղ, եւ շպրտեց աղբամանը, 33 թվականին է նկարել, աղբամանից այս գործը հենց Ռիվերան է փրկել եւ պահպանել, եւ բարեբախտաբար այսօր մենք ունենք այս ստեղծագործությունը, որ չգիտես, ինքն իրեն է տգեղ անվանում, թե ստեղծագործության է տգեղ անվանել։ Հաջորդ ստեղծագործությունը կոչվում է «Այնտեղ կախված է իմ զգեստը»։ Էլի վերաբերվում է Ամերիկայի եւ Մեքսիկայի համեմատություններին, համադրություններին, ավելի ճիշտ ամերիկյան, այստեղ արդեն բուրժուական միջավայրի տարբեր արտահայտումներն են, տարբեր նշաններով, տարբեր սիմվոլներով, այն կյանքը, որ ինքը տեսել էր Ամերիկայում եւ իրեն դուր չէր եկել, այդ դեպքերի, երևույթների, սիտուացիաների, գաղափարների, գուցե նաեւ որոշ օդում այդպես թևածող սիմվոլներն են, որտեղ կախված է իր զգեստը, մի կողմից կապված ահա այսպես ոսկեգույն անոթի հետ, մյուս կողմից զուգարանակոնքի հետ, եւ թելե կապված, եւ դրա վրայից կախիչով կախված է իր զգեստը, իր անկենթան ներկայությունը, ինքը չկա, իր զգեստն է, կարծես ինքը մեջը չկա, իր զգեստն է ճոճվում, ոտքերի տակ հողը կորցրած, կախիչից կախված, եւ շուրջը ահա այն միջավայրն է, որը իր սրտով չէր, որը բոլորովին իրեն դուր չէր գալիս։
Հաջորդ ստեղծագործությունը արդեն վերաբերվում է նաև երկու իմաստունին, երկու պատճառ ունի եւ Կալոյի համար այդպես ցավալի շրջանի է համընկնում։ Սա այն շրջանն է, երբ արդեն ընդհանրապես Ռիվերան, եկեք մի պահ կանգ առնենք այս գետի վրա, բոլորդ գիտեք վստահ եմ այդ պատմությունները, Ռիվերան անդադ դավաճանել է Կալոյին եւ բացատրում է իր դավաճանությունները նրանով, որ իրեն պարզապես հակածուծված է հավատարիմ մնալը, որովհետեւ բժիշկներն իրեն արգելել են, ինքը ասել են, որ միայն մի քին քո կյանքում չի կարող լինել, եւ Կալոն իհարկե դրանից խիստ տարապում էր։ Վերջին հարվածը եղավ, բայց ներում էր դավաճանությունները, վերջին հարվածը եղավ, երբ Կալոն մի օր իրենց տեսավ Ռիվերային իր հարազատ քրոջ Քրիստինայի հետ, եւ դա եղավ հենց իրենց ամուսնալուծության պատճառը։ Ավելի ճիշտ, Կալոն հեռացավ Ռիվերայից, ավելի ուշ Ռիվերան ինքը ամուսնալուծության այդպես առաջարկ արեց։ Եվ ահա այս ծանր շրջանում էր, երբ Կալոն նկարել է այս ստեղծագործությունները ու մի քանի գործեր ունի այս թեմայի հետ կապված, երբ մի դեպք տեղի ունեցավ, մի տղամարդ դանակի բազմաթիվ հարվածներով, եթե ես չեմ սխալվում, 14 թե 16 հարվածով սպանել էր իր կնոջը, թե ներողություն 36 հարվածով, եթե հիշողություն սիրակին չի դավաճանում, սպանել էր իր կնոջը, եւ երբ իրեն հարցրել էին ինչու դա արեցիր, ասել էր ես ոչինչ, ոչ մի հատուկ բան չեմ արել, ընդամենը մի քանի քերծվածք էր, եւ պատկերել է Կալոն ահա այս տղամարդուն դանակը ձեռքին, կնոջը դանակի բազմաթիվ հարվածներից մահացած, եւ վերևում ահա այն ժապավենի վրա հիշում է ամուսնական իրենց համատեղ նկարի ժապավենը, ահա այսպիսի ժապավեն արդեն այս ամուսնական զույգի գլխավերևում է, որի վրա գրված է ընդամենը մի քանի հարված։ Այս ստեղծագործությունը եւ արտացոլում է եղած այն ժամանակ եղած դեպքի այդ դոկումենտալ հանցագործության պատկերը, եւ միևնույն ժամանակ իր արտացոլում է նաեւ իր եւ Ռիվերայի հարաբերությունները, եւ միևնույն ժամանակ իր ապրած ցավը։ Հաջորդ ստեղծագործությունը 1936 թվականին նորից արված, վերաբերվում է Կալոյի հենց նախնիների հետ կապին, արմատների հետ կապին։ Պատկերված է իրենց իր հայրական տունը, Կապույտ տունը, որ այսօր հենց Կալոյի թանգարանն է։ Կանգնած է ինքը, ձեռքին բռնած երկու ժապավեններ, ժապավեններից մեկի ծայրը տանում է դեպի իր մեքսիկական տատիկն ու պապիկը, իսկ մյուսը եվրոպական տատիկն ու պապիկը, այսպես ասենք։ Մի կողմ հայրն ու մայրն են, մոր կողմում մոր ծնողներն են, հոր կողմում հոր ծնողները։ Ծովը, որը ցույց է դա հոր կողմում է, ցույց է տալիս, որ ծովից այն կողմից են եկել իր տատիկն ու պապիկը, եւ պատկերված են ահա իր հունգարական հրեական արմատներով նախնիները, հայրը, իհարկե մայրը, մոր որովայնի հատվածում երևում է պորտալարով կապված ինքը արդեն, եւ էլի ինքը կանգնած իրենց տան կենտրոնում, հա, ու մայրը իհարկե մեքսիկական բանի վրա է, այս իհարկե անշուշտ լանդշաֆտի ֆոնին է պատկերված, ամեն մեկը իր ժողովրդի, եւ այդ ամբողջությունը եւ այս այն ամբողջությունն է, որը եւ կազմում է Ֆրիդա Կալոյի էությունը, այս ամեն ինչը միասին։ Հիշողություն հաջորդ ստեղծագործությունը կոչվում է, 1937 թվականին նկարված, սա այն շրջանն է, երբ արդեն հեռացել էին իրարից Կալոն եւ Ռիվերան։ Կալոն իրեն նկարել է առանց ձեռքերի, կարծես ձեռքերից կտրված, այդպես անկարող վիճակում, մի կողմում ինքը թևանցուկ է, եվրոպական հագուստով եւ կարճ կտրած մազերով։ Հիշում եք, ես խոսում էի այն մասին, որ Ռիվերային դուր էր գալիս Կալոյի մեքսիկական կերպարը, երկար փեշերով զգեստներ, այն շշիկեղ սքանչելի երկար մազերը եւ այլն, եւ Կալոն ի դեպ բաժանվելուց հետո էլի ունի նկարներ նկարած կարճ եւ գանգուր մազերով, որը բոլորովին այլ կերպար է ստեղծում, եւ դրանով կարծես եւ կտրվելով Ռիվերայից, եւ փորձելով կտրվել Ռիվերայից, եւ միևնույն ժամանակ այն, որ փորձելով իր համար ստեղծել նոր միջավայր, նոր կերպար դառնալ, կտրվելով այն անցյալից, ահա այստեղ նույնպես պատկերված է, եւ պրոցեսը նաեւ ներկա արտահայտել իհարկե, այստեղ պատկերված է եվրոպական հագուստով, բայց առանց ձեռքերի, որովհետեւ ինքը չի, ինքը իր մեքսիկական հագուստով պետք է լիներ, մեկ իր թևանցուկ առած իր մեքսիկական զգեստին, որը մեկ թև ունի, իսկ մյուս թևը իր եվրոպական զգեստն է, ահա խորքում կախված, եւ իր սիրտն իհարկե արյունող սիրտը, մեծ սիրտը, որը ընկած է ոտքերի մոտ։
Հաջորդ ստեղծագործությունը Ռիվերայի դիմանկարը 1937 թվական։ Դրա հաջորդ ստեղծագործությունը այս շրջանում, այս ստեղծագործությունը կապվում է Լև Տրոցկու հետ, ռուս հեղափոխական, արդեն այդ ժամանակ հակահեղափոխական Ստալինի կողմից, Ստալինյան ավելի ճիշտ վարչակարգի կողմից հետապնդվող Լև Տրոցկին, որը քաղաքական ապաստան ստացավ Մեքսիկայում, Դիեգո Ռիվերայի իհարկե մեծ աջակցությամբ եւ օգնությամբ եւ ապրում էր իրենց տանը, Կալոյի եւ Ռիվերայի տանը։ Եվ այս շրջանում կարճատև սիրավեպ ունեցավ Կալոն Լև Տրոցկու հետ։ Եվ որպես հիշատակ այս ստեղծագործությունը կոչվում է Ինքնադիմանկար նվիրված Լև Տրոցկուն 1937 թվական։ Եվ որպես իրենց այս հարաբերությունների հիշատակ նկարել է ահա այսպիսի ինքնադիմանկար ձեռքին բռնած նամակը գրությամբ եւ այդպես երկու վարագույրների արանքում կանգնած։ Ես քիչ առաջ հիշատակեցի մի սերի սիմվոլները հանդիսացող բույսերի եւ բանջարեղենների, ընդհանրապես մրգերի եւ բանջարեղենների մասին, որոնց Կալոն հաճախ է անդրադարձել։ Ահա այս կարգին ատյուրմորտներից մեկն է սա, մենք էլի կտեսնենք։ Ընդ որում արդեն մահվան սիմվոլներ, սիմվոլով խորքում երևացող փոքրիկ այդպես մարդուկ կմահքին նայեք։ Մահվան թեման մի քանի բառով ուզում եմ խոսել այդ մասին։ Մահվան թեման Կալոյի ստեղծագործության մեջ ամենա եւ ոչ միայն Կալոյի, մեքսիկական մշակույթում ամենասիրված, ամենաժողովրդական, ամենահարազատ թեմաներից մեկն է։ Ընդհանրապես դա գալիս է դեռևս մեքսիկական միֆոլոգիայից, դիցաբանությունից։ Երբ տեսեք, իրենք ունեն իրենց արարչագործության պատմությունը, արդեն սկսում է մայաների մոտ էլ նույնպես այդպես է։ Արարչը նման են բավական։ Արարչագործության պատմությունը սկսում է հետևյալով, որ տարբեր ժամանակներ իրար հաջորդեցին, երբ որ իշխում էին տարբեր արևներ, ամեն արևը մարմնավորում էր մի աստված, ու դա կարող էր լինել նեգատիվ եւ պոզիտիվ աստվածներ, ընդ որում դիցեր կամ աստվածներ։ Եվ ամեն արևի իշխանության ժամանակը անցնում է, կարծես են, որ դարաշրջանը դարաշրջանի հետևից, տարբեր դիցարաներում այդ նույն երևույթը նկարագրվում է, տարբեր ժամանակաշրջաններ, երբ իրար հաջորդում են։ Եվ ահա ընդհանուր առմամբ կան 5 արևներ, 5 ժամանակաշրջաններ, 5 ուժեր, 5 ոգի բառը շատ փոքր է ասած, 5 հզոր ուժեր, որոնք իրենցով կազմում են ամբողջությունը։ Լույսը եւ ստվերը այդտեղ չկա, որ արևը միայն լուսավորողը եւ դրականն է։ Եվ ընդհանրապես նեգատիվ եւ պոզիտիվ, այդպես ասած, իրենց դիցաբանության մեջ չկա, ինչպես նաեւ չկա ուրիշ շատ դիցարաներում։ Պարզապես հիմա նշում եմ մեքսիկական ազդեկական դիցարանի մասին։ Եվ այդ 5 արևները, հանդերձյալ աշխարը, նույնիսկ լույսը, ստվերը, մահը, կյանքը եւ այլն, հիշեք, չինական ինյոնը նույնպես այս երևույթի արտահայտումներից մեկն է, իրար հետ համերաշխորին են հանդես գալիս, եւ դրանք հենց նրանք են, որ կազմում են ամբողջականությունը եւ իմաստավորվում են մեկը մյուսով։ Ուստի մահը չի դիտարկվում որպես ցավալի երևույթ, որպես ողբերգականություն, որպես կորուստ, այլ դիտարկվում է, որ անցնում է մարդը ապրելու մի ուրիշ աշխարհում, եւ դա նույնքան բնական երևույթ է, ինչպես օրինակ տունը փոխելը կամ երեխայի ծնունդը, մահը եւ այլն, այդ շրջադարձը։ Եվ մահվանորը իրենք եւ հետեւաբար մահին վերաբերվում են ոչ թե ցավով, ողբով, սևով, սքով եւ այլնով, այլ էլի եմ կրկնում հերթական տարվա մեջ իրենք մի օր ունեն, կոչվում է մահվանտոն։ Մահվանտոն իրենց կարևոր իրադարձություններից մեկն է։ Ինչ կարևոր, ինչով, նախնիների պաշտամունքով։ Բոլոր հնագույն ժողովուրդների մոտ նախնիների պաշտամունքը խիստ կարևոր, դա իր պատճառներն ունի, թույլ տվեք հիմա դրա վրա կանգ չառնեմ, որովհետև նաև չթաքցնեմ, ինձ համար հրապուրիչ թեմաներից եմ հիմա խոսում, եւ վտանգ կա, որ ես Կալոյին մոռացած կսկսեմ այդ մասին խոսել։ Միայն կնշեմ, որ հինարևելյան մշակույթներում եւ ընդհանրապես հնագույն մշակույթներում նախնիների պաշտամունքը բազմաթիվ օբյեկտիվ պատճառներով իր խիստ կարևոր կետեղերից մեկն ունի, եւ որ արտահայտվում է եւ արվեստում, եւ սկածիսային մշակույթում տարբեր առումներով։ Մեքսիկացիների մոտ այն արտահայտվում է մահվան տոնում, և տարին մեկ իրենք այդ մահվան տոնի օրը պատվում են իրենց հանգուցյալներին, իրենք համարում են, որ այդ օրը հանգուցյալները, այդպես ասած, տոմս են, վիզա են ստանում նյութական աշխարհ գալու, նուրբ աշխարից նյութական աշխարհ գալու, հանդերձյալ աշխարից գալու, և հետևաբար պետք է անպայման հիշել, պատվել, սիրել։ Ես իվենթում, ի դեպ, մի մուլտ եմ հրապարակել, շատ է այդ վստահ եմ տեսել, տեսել եք Կոկոյի գաղտնիքը, ահա այդ տոնի շատ է անդրադառնում, ես հիմա շատ երկ
կար այդ մասին չեմ խոսի, խնդրում եմ դուք նայեք այդ մուտքը, այդտեղ շատ ումանրամասն եւ իմաստալից կերպով պատմում է թեմայի մասին, անկախ ամենից շատ լավ մուտք է։ Եվ այս օրերին հրաշալի հարիթ է այդ մուտքը նայելու։ Ահա, եւ հետեւաբար ես վերադառնամ մահվան տոնը եւ մահվան հետեւաբար հիմա գա մի քիչ ավելի իրական նյութեր են աշխարհ։ Մահվան հետ վերաբերող աքսեսուարները մասնավորապես մեքսիկական մշակույթի անկակտելի մասերից մեկն են կազմում։ Շաքարած գանգերը, գանգ խաղալիքները, ամենատիպիկ մահվան հետ կապված կմախքի գանգի պատկերը, չէ՞։ Սովորական, ոչ թե սովորական երևույթ են, այլ իրենց կենցաղի, իրենց կյանքի մի մասն է կազմում։ Ես քիչ հետո նաև դուք տեսնելու եք Կալոյի մի լուսանկար իր այդպես անվանական կանգով, կանգի պատկերով։ Եվ ահա այս միստիցիզմը, միստիցիզմ մեզ համար է միստիցիզմ, իրանց համար նորմալ է, եւ հենց դրանով էլ արդեն նաեւ գուցե նաեւ դրանով միստիկ։ Հանդերձյալ աշխարհ, նյութական աշխարհ, երկնային աշխարհ, հետո իրենք քրիստոնեություն ընդունելուց հետո վերևի աշխարհները դարձել են, արդեն վերափոխվել են Քրիստոսի, Տիրամոր եւ այլնի, բայց այնպիսի տպավորություն է, որ բնականաբար ինչպես մեր պարագայում էստեյության եղել, երբ այլ դիցարաններ ու այլ կրոններ ունեցող ժողովուրդները, երբ ընդունել են այլ կրոն, մասնավորապես այս պարագայում քրիստոնեություն, տեղի ունեցել միախառում, տեղի ունեցել միքսեր, եւ ժողովուրդը կարողացել է իր մեջ այն որ դարավոր ինքը կրում էր իր մեջ, ինչ որ կերպ հաջողացնել միքսել նոր համոզմունքների, նոր գաղափարների, նոր կրոնի, նոր փիլիսոփայության հետ եւ գնալ առաջ։ Այդ մի կերպ իրենք են արել, եւ բավականին դրա համար, ասենք, մյուս քրիստոնյա երկրները իրենց ներքին ժողովրդական էլեմենտներով կամ ավանդույթներով տարբերվում են։ Ես հիմա չեմ ուզում շատ խորանալ, շատ կանգ առնել դրա վրա, սակայն հնարավորինչա փորձում եմ համառոտնել, որտեվ դա իրականում շատ ընդարձակ եւ շատ գրավիչ թեմա է խոսելու համար։ Մեր դիցաբանություն եւ կրոններ դասընթացի ընթացքում բավական մանրամասն անդրադառնում ենք։ Ահա այստեղ այդ եւ այդ մահվան սիմվոլները, ընդ որում Կալոյին մահվան թեման նաեւ դուր էր, հրապուրում էր, ոչ թե դուր էր գալիս, այլ գրավում էր, հրապուրում էր նաև իր առողջական վիճակի պատճառով, որովհետև ինքը անթաց սպասում էր, մահվան անթաց սպասում էր իր, կրկնում եմ, առողջության պատճառով, եւ այդ թեման իր մոտ նույնպես շատ հաճախ հանդիպում է։ Հաջորդ ստեղծագործությունը երկրի հողի պտուղները, 1938 թվական, որտեղ դուք տեսնում եք իգական եւ արական սկիզբը խորհրդանշող այն միրգ ու բանջարեղենները, որոնց մասին խոսում էի։ Ինչ տվեցին ջուրը, Ֆրիդա Կալոյի ամենաթերևս սյուրռեալիստական ստեղծագործությունը գործունեից մեկն է, 1938 թվական։ Այն հարցի վերաբերյալ, արդյոք Կալոն սյուրռեալիստ էր, թե սյուրռեալիստ չէր։ Կալոն ասում էր, այդ շան որդի սյուրռեալիստները, եւ ասում էր, ես ավելի լավ է շուկայում տարտիելկաներ վաճառեմ, տարտիելկաները մեքսիկական հացերն են, քան սյուրռեալիստ կոչվեմ։ Սա ասում էր Կալոն, եւ ուներ իր պատճառները դրա համար սյուրռեալիստներին այդքան չսիրելու, ինքը ջերմագին հարաբերությունների մեջ լինելով Անդրե Բրետոնի հետ սյուրռեալիստների այս սյուրռեալիստ գրող, հրապարակախոս, քննադատ, որը եւ հիմնել է տվյալ ուղղության հիմնադիրն է համարվում, եւ Բրետոնի հետ մինչեվերջ իրենց ընկերությունը շլավ շարունակվեց, եւ Բրետոնն էր հենց առաջինը, որ սկսեց Կալոյին սյուրռեալիստ անվանել։ Պայմանավորվեց, որ պիտի ցուցահանդես, Կալոն պայմանավորվեց, որ պիտի Փարիզ ցուցահանդես բերի Բրետոնի հետ։ Բրետոնը այդ գործերի կազմակերպումը հանձնարարեց, չեմ հիշում սյուրռեալիստներից իրանց խմբից ում, Կալոն եկավ Փարիզ ու տեսավ ոչինչ արված չի, ոչ ստեղծագործությունների տեղափոխման հարցերն է լուծված, տրանսպորտիրովկայի եւ այլն, այդպես ասած, ոչ ցուցադրատարածքի, ոչինչ արված չի, անծանոթ երկրում, իր համար անծանոթ միջավայրում, մեծ դժվարությամբ ինքը կազմակերպեց ցուցահանդեսը, Բրետոնն իհարկե բավական օգնեց, բայց Բրետոնն էլ թողել էր դամ ինչը, գնացել էր իր գործերով, եւ դրանից հետո հատկապես շփումներից հետո ինչ որ բան դուր չեկավ Կալոյին սյուրռեալիստների մեջ, եւ ինքը, ահա, կրկնում եմ, ամեն դա եւ ինքն է նշել, եւ իր ականատեսները, այսինքն իր մասին իր ժամանակակիցներ իր հետ շփված մարդիկ են նշել, որ այդպես էր անվանում, որ այդ շանվորդի սյուրռեալիստները։ Սակայն Կալոյի ստեղծագործությունը, ես այդ մասին էլի առիթ ունեցել եմ խոսելու ես սյուրռեալիզմին նվիրված մեր դասախոսության ժամանակ, եւ տարբեր առիթներով նաեւ Կալոյին նվիրված դասախոսության ժամանակ։ Կալոն, քանի որ ելնելով իր ժողովրդական մշակույթի էլեմենտներից, քիչ առաջ մի քանի կետերը նշեցի, կապվում է սյուրռեալիզմ, ինչ չէ, սյուր միջավայրի իրականությունից դուրս մեկ այլ իրականություն, որը նույնքան իրական է, քան մեր իրականությունը, նորից եմ կրկնում, իրականությունից մեր նյութական այս իրականությունից վեր մեկ այլ իրականություն, որը սակայն, որը սյուրռեալիստները
տեսնում են երազների միջոցով, որը սակայն նույնքան ռեալ եւ իրական է, ինչքան սա, այսինքն զուգահեռ մեկ այլ ռեալ իրականություն է։ Սյուրռեալիստները երազների միջոցով, տրանսի եւ այլն, երբեմն նաեւ նարկոտիկների, խմիչքների, դոպինգների ազդեցության տակ, իրենք երազներ, տեսիլքներ եւ այլն տեսնում էին, ու այդ իրականությունից նյութը քաղած բերում, նկարում էին կամ գրում էին կամ պատկերում էին։ Կալոյի ստեղծագործության մեջ սյուր տարեր շատ կան, սակայն Կալոյի ստեղծագործության գաղափար, այն գաղափարախոսությունը, որով առաջնորդվում էին սյուրռեալիստները, Կալոն այդ գաղափարախոսությամբ չէր առաջնորդվում։ Կալոյի սյուրը կապված էր իր ժողովրդական մշակույթի սյուրի հետ և եվրոպական սյուրռեալիզմի հետ, ոչ մի կապ չուներ։ Դրա համար միևնույն ժամանակ սա այն դիլեմաներից մեկն է, իր էտեսակով սյուրռեալիստական է նկարչությունը, բայց միևնույն ժամանակ, եթե համարում ենք, որ սյուրռեալիզմը այն գաղափարախոսությունն է, այն մանիֆեստներն են, որոնք սկզբում Գիոմ Ապոլիները չէ, Գիոմ Ապոլիները անունը տվեց, հետո Անդրե Բրետոնը 24 թվականին սյուրռեալիստական առաջին մանիֆեստը գրեց եւ այլ եւ այլ եւ այլ։ Մի խոսքով դրանց հետ Կալոն կապ չուներ, ավելին ասեմ, ինքը տանել չէր կարողանում սյուրռեալիստներին եւ կրկնում եմ, ասում էր ավելի լավ է ես շուկայում տարցելկաներ վաճառեմ, քան սյուրռեալիստ կոչվեմ։ Այնուհանդերձ սա յուրաքանչյուր յուրաքանչյուրն իր համար որոշի, Կալոյին սյուրռեալիստ նկարիչ անվանել թե չանվանել, ես գտնում եմ, որ ինքը սյուրռեալիստ նկարիչ չի։ Ամեն դեպքում այստեղ ստեղծագործությունը Կալոյի ամենասյուրռեալիստական ստեղծագործություններից մեկն է, որտեղ պատկերված է ջրի մեջ ջուրը իրեյությունն է, ջրի ջուրը իրեյությունը եւ այն այլ իրականությունն է, որտեղ պատկերված են տարբեր հատվածներ իր տարբեր ստեղծագործություններից, դուք հիմա կտեսնեք, եթե ուշադրություն դարձնեք, իր տարբեր ստեղծագործություններից էլեմենտներ, եւ այսպես փորձեմ ձևակերպել, իր յուրաքանչյուր ստեղծագործություն կազմում է իր կյանքի մի հատվածը, հետեւաբար տարբեր ստեղծագործություն հատվածները կազմում են այս ստեղծագործության մեջ իր կյանքը, որը ջրի ընդերքում է, այսինքն ջուրը իր կյանքն է եւ ջրի ընդերքում իր կյանքի մեջ տեղավորված են ահա այս դիպվածները, եւ որտեղ եւ ոտքերը իր երևում են իրական կյանքի հետ կապը, երևում է միայն ահա այս ոտքերը, որոնց արտացոլումը երևում է ջրի մեջ, ահա այսպեսի ստեղծագործությունը, այս գործը նույնպես, եթե չեմ սխալվում, հենց Ամերիկայում նկարված գործեց, այո, Ամերիկայում, Նյու Յորքում նկարված գործ ծերից է։ Եվս մի շատ հետաքրքիր ստեղծագործությունը, ավելի ճիշտ ոչ թե գործն է այնքան հետաքրքիր, ինչքան դրա հետ կապված պատմությունը, կոչվում է Դորոթի Հեյլի ինքնասպանությունը։ Դորոթի Հեյլը սիրող եւ սկսնակ դերասանուհի էր, երիտասարդ գեղեցիկ կին, որը ինքնասպան եղավ։ Երբ Կալոն Ամերիկայում էր, Դորոթի Հեյլի մայրը, մորը նվիրելու համար ավելի ճիշտ, մի անձ Կալոյի ծանոթներից մեկը Կալոյին պատվիրեց Դորոթի Հեյլի դիմանկարը, կնոջ, երիտասարդ վաղամեռի կնոջ դիմանկարը, որ Կալոն նվիրի ու պատվիրատուն նվիրի այդ ստեղծագործությունը մայրիկին։ Կալոն նկարեց Դորոթի Հեյլին, նկարեց բազմահարկ շենքից նետվող կնոջը, ընդ որում 3 անգամ, եթե դուք հիմա ստեղծագործությունը մոտեցնեք, 3 անգամ, մի անգամ նետվում է լուսամուտից, մի անգամ օդի մեջ է կախված մարմինը, երրորդ անգամ արդեն արյունաշաղախ ընկած է գետնին, երրորդ անգամ պատկերելով ինքնասպանության տեսարանը, իհարկե պատվիրատուն շոկի մեջ էր, նկարը չվերցրեց, Կալոն ուզում էր այդ դրանով իր իսկ վկայությամբ ուզում էր դրանով ընդգծել այս երիտասարդ գեղեցիկ կնոջ հետ պատահած ողբերգության ահռելիությունը, սակայն դա պատվիրատուին չհամոզեց, Կալոն շատ վշտացավ, ուզում էր նկարը ոչնչացնել, բայց իրեն թույլ չտվեցին ամեն դեպքում, և հետագայում պատվիրատուն նշել է, ասում է, ես այդ պահին սարսափեցի պատկերացնելով, որ եթե հանկարծ այս ստեղծագործություն տանեի ու նվիրեի վշտացյալ մորը Դորոթի Հեյլի, այս կինը երևի չէր դիմանա վշտի այս լրացի չարվածի և ինքը նույնպես կգնար իր աղջկա ճանապարով, ահա այս ստեղծագործություն Դորոթի Հեյլի, հաջորդ ստեղծագործությունը, երկու Ֆրիդաները, բոլորիդ քաչ հայտնի ստեղծագործությունն է, որտեղ պատկերված է էլի երկու երկակիությունը, եվրոպական զգեստով Ֆրիդայի և մեքսիկական զգեստով Ֆրիդայի, այստեղ Իրանձի ներքին կռիվն է, էլի Ռիվերայից այդ բաժանված շրջանի տառապանքներն են, մեքսիկական Ֆրիդան, որը արյուն է փոխանցում եվրոպական հագուստով Ֆրիդային, իսկ եվրոպական հագուստ
Augusto Frida'n կտրել է զարկերակը եւ այդ արյունը, այսինքն այն օտար Frida'n իրեն արյունա մեքսիկական Frida'in արյունակամ է անում։ Ահա այս սիմվոլն է ստեղծագործությունը։ Հաջորդ դիմանկարներից մեկը ինքնադիմանկար կապկի հետ։ Կապիկն ընդհանրապես պատկերված է մինչ կոլումբիական վզնոցով նախ եւ կապիկն ընդհանրապես համարվում է արատի ցանկասիրության սիմվոլը մեքսիկական մշակույթում։ Սակայն այս պարագայում ես ենթադրում եմ, որ կալոն նկարել է այդ կապկին ոչ թե նրա համար, որ իր արատներն ու բաները ընդգծի, այլ կենթանիներ շատ էր սիրում եւ պահում էր բազմաթիվ տարբեր տեսակի կենթանիներ, ներառյալ նաեւ կապիկներ։ Այս պարագայում պետք է ենթադրել, որ ինքը ավելի շատ ինքն իրեն իր սիրելի ընտելացված իր կենթանու հետ է պատկերել, ոչ թե իր սեփական արատների հետ։ Եվ իհարկե կալոյ երկրորդ ստեղծագործությունը էլի կապկի հետ, բայց այստեղ արդեն կապիկի թաթերը կարծես վերածված լինեն կալոյի մազերի, որոնք փաթաթվում են վզի շուրջը, խեղդելու նման մի տեսակ, եւ վզի շուրջն են փաթաթված նաեւ ժապավենի մազերի ժապավենները, եւ որը եւ ընդգծում է անելանելիությունը ու ճնշված վիճակը իր նկարչուհու։ Ինքնադիմանկար կտրված մազերով, մազերը կալոյի, միանգամից այսպես նշեմ, մազերը կալոյի ստեղծագործության, իր մազերը, իր ուժի սիմվոլն են։ Սա նույնպես շատ երկար խոսելու թեմա է, ես դրա վրա կանգ չեմ առնի, միայն կնշեմ, որ հնագույն մշակույթներում, մինչև շատ բոլոր հին մշակույթներում գոնե իսկ ծանոթ, կնոջ մազերը համարվում են կնոջ ուժը, եւ դրանց երկարությունը, դրանց փարթամությունը, դրանց առողջությունը խորհրդանշում է կնոջ ուժի չափը։ Համարվում է, որ մազերը կնոջ այդպես անտենաներն են, տիեզերքի հետ կապող։ Հիշեք Սամսոնի եւ Դալիլայի պատմությունը, երբ Աստվածաշնչյան եւ Դալիլան կտրեց Սամսոնի մազերը եւ զրկեց նրան ուժից։ Իդեպ տղամարդու համար այդ մորուքն է դա համարվում։ Հիշենք մեր ժողովրդական ծամդ կտրած արտահայտությունը, հիշենք, որ անպատվելու համար եւ հասարակական պարսավանքի ենթարկելու համար եւ մեր ժողովրդի մեջ եւ շատ այլ ժողովրդների մեջ տղամարդու բեղերն ու մորուքն են սափրել, իսկ կնոջ մազերն են կտրատել։ Մի խոսքով, մազը, որպես հիշենք, երազների տեսությունների մեջ շատ տարածված այն դրույթը, որ եթե մարդը ինքն իրեն տեսնում է փարթամ ու երկար մազերով, ապա դա մեծ հաջողության, մեծ ուրախության, բարօրության նշան է, եւ այլ եւ այլ եւ այլն։ Այսինքն դա տարբեր կերպ արտահայտվում է կալոյի պարագայում, իր մազերը, որոնք իր եւ ազգային պատկանելության արտահայտումն էին, եւ իր կանացի ուժի, իր հրապուրիչնելու, իդեպ կալոյի մասին պատմեն, որ այնքան ցանկալի կիներ իր փոքրամարմին, իր այսպես ոտքի խնդրի հետ, առողջության հետ եւ այլ եւ այլնի, սարսափելի մեծ ձգողականության տերկին էր, որին ցանկանում էին, ինչպես իր ընկերներից մեկն է նշել, յուրաքանչյուր որք իր կողքով անցնում էր, կին, տղամարդ, կենդանի, այդպես էլ նշված է, ես ուղիղ մեջ բերում եմ անում, եւ ահա իր կանացի այդպես ուժի նշաններից մեկը, սիմվոլներից մեկը, իհարկե նաեւ իր մազերն էին, որոնք ինքը հատուկ սանրվածքներով հավաքում էր, զարդարում էր գեղեցիկ ծաղիկներով, եւ շատ պատկերներ կան վերայց բաժանվելուց հետո, երբ ինքն իրեն նկարում է կարճ կտրած մազերով։ Քիչ առաջ ցույց տվեցի մեկը եվրոպական զգեստով եւ կարճ կտրած մազերով, մեկը սա է, եւ ընդ որում ամեն այսպես տրագիկ պրոցեսում ինքը հենց նոր կերկտրել է իր երկար մազերը, որոնք օցերի պես կարծես գալարվում են գետնին, եւ ինքը նստած է տղամարդկային հագուստով, ընդ որում նույնիսկ ոչ թե եվրոպական, այլ եվրոպացի տղամարդու պիջակով եւ շալվարով, ձեռքին մկրատն է եւ կտրված մազերը։ Մազերի էլի օրինակների կանդրադառնանք, ահա հաջորդ ինքնադիմանկարը Տեխուանի կնոջ կերպարով, Տեխուանի ժողովուրդ է, մինչ կոլումբիական Ամերիկայի հնդկացիական ժողովուրդներից է, Տեխուանի կնոջ կերպարով ինքը այս հագուստ ունեցել է, քիչ հետո լուսանկարները տեսնելու եք, եւ ինքն իրեն է պատկերել ճակատին իր Դիեգո Ռիվերային, որպես իր մտքերի անբաժանելի, իր գլխում նստած անբաժանելի երևույթ, իր մտքերի անբաժանելի մի մաս, այդպիսի պատկերներ էլի կան, էլի ինքնադիմանկարներ էլի ունի, երբ Ռիվերան իր ճակատին է պատկերված, որպես իրենից անկախտելի մի երևույթ։ Ինքնադիմանկար հյուսքով, ահա դուք տեսնում եք մազերի ընդգծման եւս մի օրինակ, քիչ առաջ նշեցի, մինչ կոլումբիական Ամերիկայի էլի հնդկացիական վզնոցով, այդպես վերթրած եւ գազ, կարծես մոլեգին վիճակում գտնվող մազերով, որը պետք է ենթադրել իր որևէ մոլեգնած տրամադրության արտահայտումն է, 41 թվականի ստեղծագործություն է։ Արմատներ ստեղծագործությունը 1940
43 թվական, երբ Կալոն ուղիղ տեքստով պատմում է իր եւ իր արմատների հետ կապի մասին, ինքն է իրենից ծլող տերևներով, որը եւ որոնք դուրս են եկել իր հողից եւ աճում են իր միջով եւ ինքը այդ բնության մի կարեւոր եւ այդ մշակույթի եւ ժողովրդի մի կարեւոր մասնիկն է հանդիսանում։ Նա կոչվում է ստեղ հաջորդ ստեղծագործությունը կոչվում է փշրվածություն, իր ողնաշարն է փշրվածությունը, իր ցավը եւ ամբողջ մարմինը ծակծկված մեխերով, որը խորհրդանշում է իհարկե իր զգացած ցավը։ Հաջորդ ստեղծագործությունը առանց հույսի 1945 թվական հիվանդանոցում պարկած է եղել այս ստեղծագործությունը նկարելիս եւ այս ժամանակ, ինչպես նշում են կենսագիրները, բոլորովին ուտել չէր ուզում եւ իրեն զորով էին կերակրում եւ ահա այսպես դրա համար ուտելիքը ստացել է զազրելի նողկալի տեսք, որովհետեւ ինքը հաճույք չէր ստանում իր ուտելիքից եւ ահա այսպես ինչ որ զազրելի պատկերներով ուտելիքի համար այսպիսի սարսափելի եւ մղձավանջային տեսք է ստացել։ Հաջորդ ստեղծագործությունը հույսի ծառ ուղիղ կանգնիր 1946 թվական, պատկերված է ինքը հերթական վիրահատությունից հետո պարկած եւ ինքը ահա նստած առողջ ու գեղեցիկ, իր այդ կորսետը ձեռքին բռնած, այսինքն հանել է առողջ է, հույսը ինքն է հիվանդ պարկած եւ իր հույսը կարմիր հագուստով ինքն իր հույսն է, հույսը ձեռքին բռնած, ահա այս դրոշակը, որի վրա գրված է հենց այդ արտահայտությունը՝ հույսի ծառ ամուր կանգ, ուղիղ կանգնիր։ Վիրավորված եղնիկ 1946 թվական, էլ իր ինքնադիմանկարներից մեկը, խոցված բազմաթիվ նետերով, վիրավոր եղնիկի պատկերով, ինձ թվում է ավելին ասելու կարիք չկա, եւ արևը եւ կյանքը, հաջորդ ստեղծագործությունը, եւ իգական եւ արական սկզբների, կնոջ եւ տղամարդու համադրության, սիրո սիմվոլիկայի, մի խոսքով նաեւ նյութական ֆիզիկական սիրո սիմվոլիկայի արտահայտումներից մեկն է այս ստեղծագործությունը, որտեղ եւ խորքում ծաղիկները իրենց ֆորմաներով հիշեցնում են արական եւ իգական սկիզբը, եւ արևը, որ միստիկական այն արևներից է իրենց մշակույթի, որպես այդ ամեն ինչի իմաստավորող եւ այդ ամեն ինչի հիմքը հանդիսացող։ Հաջորդ ստեղծագործությունը կոչվում է Տիեզերքի հողի, այսինքն Մեքսիկան նկատի ունի հողը, Իմ Դիեգոյի եւ Սենյոր Խոլոատլի գրկախառնությունը։ Կապ, անկախտելի կապը Տիեզերքի իր մշակույթի, իր հողի, հողասլով Մեքսիկան նկատի ունի, իր եւ Դիեգոյի եւ բնության ընդհանուր առմամբ անկախտելի կապը, դուք տեսնում եք Սենյոր Խոլոատլը մութի եւ լույսի, Տիեզերքի եւ ամբողջականության ձեռքերը գրկած, մեքսիկական կուրք է պատկերված, կրծքից կաթ է կաթում, այսինքն իրենք սնվում են այդ կաթով, հողն է ներողություն, ոչ թե մեքսիկական կուրքի, այլ մայր հողն է, Մեքսիկան է հենց, որի կաթով իրենք սնվում են, եւ ինքը եւ իր գրքում փոքրիկ երեխայի պատկերով պարկած է Դիեգոն։ Ընդհանրապես Կալոն, Դիեգո Ռիվերան նույնպես ունի մի նշանավոր որմնանկար, որտեղ պատկերել է Կալոին եւ ինքն իրեն փոքրիկ երեխայի տեսքով Կալոյի ձեռքը բռնած։ Ահա հաջորդ ինքնադիմանկարը Կալոյի, Դիեգոն եւ ես, ահա ճակատին նույնպես նկարված, նույն պատկերով, խռնված խեղտող դիրքով մազերով, այն ինչ արդեն ասացի, նորից չեմ կրկնի եւ մազերի ուժի մասին, եւ Դիեգոյի պատկերի եւ Դիեգոյի ներկայության մասին։ 1951 թվականի իր վերջին ստեղծագործություններից մեկն է Հորս դիմանկարը, հայրն է պատկերված իր լուսանկարչական ապարատով, հայրը լուսանկարիչ էր, եւ Ֆրիդա Կալոյի ինչքան էլ դա զարմանալի թվա, վերջին ստեղծագործությունը, երբ արդեն Ֆրիդան արդեն գիտեր, որ չի ապրի, պատկերել է կյանքի, կենսախնդության երևի ամենավառ սիմվոլներից մեկը, ձմերուկներով նատյուրմորտն է, եւ դիմացի այսպես ահա արչեվի պլանի ձմերուկի վրա գրված է Viva la vida, կեցե կյանքը։ Ահա այսպիսի բարերով է, որ Կալոն հրաժեշտ տվեց կյանքին, Viva la vida։
եւ մեզ թողեց ահա այսպիսի ստեղ ստեղծագործական ժառանգություն եւ չեմ ուզում հիմա ծեծված բառեր ասել եւ իր կերպարը եւ իր օրինակը թերևս մեծ կենսասիրության մեծ պայքարի եւ վառ ապրած թեկուզ եւ կարճ բայց վառ ապրած կյանքի քիչ հետո արդեն հաջորդիվ առանց իմ ուղեկցող խոսքի դուք լուսանկարներ կտեսնեք Կալոյի կյանքից մի քանի լուսանկարներ եմ պատրաստել իսկ այժմ սիրելիներս ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մեր հաջորդ դասախոսությունը իվենթը կստեղծեմ հենց այս դասախոսությունը երբ տեղադրվի արդեն մի քանի օր կա դեռ տեղադրելուն այս պահին նկարահանման երբ տեղադրվի ես կստեղծեմ ճիշտ ասած չեմ հայտարարում թե ով է լինելու մեր հաջորդ հերոսը որովհետև դեռ չեմ որոշել եթե ճիշտն ասեմ իվենթը անմիջապես կտեղադրեմ այս իվենթին հաջորդ օրը եւ հետեւեք խնդրում եմ կիմանաք իսկ առայժմ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս կտեսնվենք